Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Հույս ունեմ բոլորդ առողջ եք եւ վճռական այս ով մեկուսացնել։ Հույս ունեմ բոլորդ վճռական եք, որ այս դժվար պահին մենք պետք է նրագետ քայլերով գնանք առաջ եւ այս ճգնաժամի արդյունքում պետք է Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը եւ հանրությունը, Արցախը ավելի ուժեղացած դուրս գանք։ Երեք կառավարությունում քննարկել ենք հակաճգնաժամային տնտեսական մարտավարությունը եւ ռազմավարությունը։ Ես ուզում եմ ասել, որ մեր որոշումը միանշանակ է, կրկին եւ կրկին։ Մենք մեր առաջ խնդիր չենք դնել եւ չենք դնելու վերականգնել նախաճգնաժամային տնտեսական վիճակը, ինչքան էլ նախաճգնաժամային տնտեսական վիճակը լավներ Հայաստանի Հանրապետությունում, մենք մեր առաջ խնդիր ենք դրել շատ ավելի մեծ ամբիցիաներով առաջնորդվել ետ ճգնաժամային վիճակի նկատմամբ դիրքավորվելիս, և այստեղից բխում է մեր գործողությունների տրամաբանությունը, և այդ տրամաբանությունը հետևյալն է, որ մենք պետք է այս ընթացքում իրագործենք զարգացման ծրագրեր, այս ընթացքում գուցե ավելի կենտրոնանանք բարեփոխումների այն օրակարգի վրա, որ որդեգրել ենք, և իհարկե պետք է լրջագույն աջակցություն ցուցաբերենք տնտեսությանը, և այդ աջակցությունը պետք է ունենա զարգացման տրամաբանություն։ Իհարկե հասկանալի է, որ ճգնաժամը որոշակի սոցիալական մարտահրավերներ նույնպես ի հայտ բերելու է, և մենք պիտի առերեսպենք և համարժեք քայլեր ձեռնարկենք նաև այդ սոցիալական մարտահրավերների կապակցությամբ, բայց շատ կարևոր է, որ այդ սոցիալական ծրագրերը, որ մենք իրականացնենք, լինեն արդյունավետ, լինեն հասցեական, լինեն արդար, որովհետև պետք է նաև հիշենք մեր պատմության նախկինում ճգնաժամային շրջանների սոցիալական ծրագրերը և նրանց հետևանքները, երբ որ սոցիալական ծրագրերը շատ հաճախ կամ սոցիալական օգնությունները կենտրոնանում են մի քանի տեղերում և սոցիալական աջակցությունների ֆոնի տակ ստվերային հարստացման պրոցեսներ են տեղի ունենում, մենք այսպիսի երևույթները պետք է բացառենք։ Բայց այնուամենայնիվ մենք այս փուլում հստակ արձանագրում ենք հետևյալը, որ մոտավորապես 25 միլիարդ դրամ հրատապ բիզնեսին աջակցություն ցուցաբերելու փաթեթ կգործարկենք, եւս 25 միլիարդ դրամի սոցիալական աջակցության փաթեթ կունենանք պատրաստ, որը կօգտագործվի ըստ անհրաժեշտության, եւ երրորդը մոտավորապես 80 միլիարդ դրամի կունենանք հիմնադրամ, որը նպատակադրված կլինի տնտեսության վերաձևավորմանը և կարգաբերմանը ետ ճգնաժամային ժամանակների պարամետրերին համապատասխան, չնայած այդ պարամետրերը բոլորս գիտենք, որ մեծ անորոշություններ են պարունակում։ Հիմա նախնական փուլում բիզնեսի աջակցության ծրագիրը կխնդրեմ ներկայացնի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն մեծարգու պարոն վարչապետ, այո, մեր քննարկումների արդյունքում այդ թվում ձեզ մոտ տեղի ունեցած, մենք որոշեցինք առաջին փաթեթը այսօրվանից դնել հանրային քննարկման մեջ, քննարկել գործընկերների և շահագրգիռ կողմերի հետ, որի տրամաբանությունը հետևյալն է. Իհարկե կորոնավիրուսի և գլոբալ շուկաների այսօրվա տիրող իրավիճակը բնականաբար նախ և առաջ բերում է սպառման անկանոն վիճակի, այդ թվում նվազման, ինչը նշանակում է, որ մենք պետք է ունենանք ֆինանսավորման բարձիկներ, որոնք հնարավորություն են տալիս տնտեսավարողներին
այդ բարձիկները օգտագործելով սպառման անկանոն ռեժիմի ժամանակահատվածը անցնել առանց էական վնասների կամ կորուստների, ըստ այդմ ձևավորել ենք պոտենցիալ վարկային պրոդուկտների մի շարք, մասնավորապես 3 հիմնական, որը ենթադրում է վարկերի համաֆինանսավորում, վարկերի վերաֆինանսավորում և տոկոսների սուբսիդավորում։ Ինչ տրամաբանություն ենք դրեց ծրագրում, որ հաշվի առնելով պոտենցիալ վարկառուների խնդիրները այս իրավիճակում, դա լինելու է կամ ապահովման միջոցի անբավարարություն, կամ արժույթային ռիսկ, այսինքն դրամով վարկերի դիֆիցիտ, կամ տոկոսադրույքի գծով ծախսեր, 3 խնդիրն էլ մեր կարծիքով մենք լուծել ենք օժանդակության 3 ձևերով, կրկնում եմ, համաֆինանսավորում, վերաֆինանսավորում և տոկոսադրույքի սուբսիդավորում։ Եվ ընդ որում մենք կարծում եմ կունենանք այնպիսի վարկատեսակ, որը հնարավորություն կտա ուղակի բիզնեսին on hold մնալ որոշակի ժամանակ, այսինքն հոգալ բոլոր ծախսերը, չունենալ տոկոսային բեռ, չունենալ արժույթային ռիսկ, բայց պահպանել թե աշխատակիցներին, թե ընթացիկ կոմունալ խնդիրները լուծել և այլն։ Ես կարծում եմ այս փուլի համար, որպես առաջին փաթեթ, սա գործիքների այն կազմն է, որը հնարավորություն է տալիս բարեխիղճ տնտեսավարողներին այս իրավիճակում ուղղակի նայել, հետևել և մտածել բիզնեսի զարգացման մասին, այլ ոչ թե ցայտնոտի մեջ մտածել բիզնեսի օպտիմիզացման մասին։ Այսքանը, եթե հարցեր լինեն, նյութը բաժանված է։ Մի քիչ մանրամասների մեջ մտնենք, պարոն Գրիգորյան և հարգելի գործընկերներ, տեսեք, մենք ինչ ենք ասում ըստ էության, մենք ասում ենք, որ հասկանում ենք, որ բիզնեսը այսօր, բիզնեսի առնվազն որոշ ոլորտներ ունեն և կունենան ֆինանսական, տնտեսական բարդություններ, մենք ասում ենք հետևյալը, որ առաջարկում ենք ճգնաժամային վարկային պորտֆելներ բիզնեսին, որի էությունը հետևյալն է։ 50%-ը ֆինանսավորման իրականացնում են առևտրային բանկերը և վարկային կազմակերպությունները, 50%-ը ֆինանսավորում է կառավարությունը, մինչև 50%-ը ֆինանսավորում է կառավարությունը, կառավարության տված ֆինանսավորումը 1% է, իսկ բանկերի և վարկային կազմակերպությունների տոկոսները նույնպես սուբսիդավորում է կառավարությունը, այսինքն տնտեսվարողը 0%-ով ստանում է վարկային միջոցներ, այդ վարկային միջոցները ֆինանսավորում է ստանում, այդ ըստ էության դա այս տրամաբանությամբ այնքան է վարկային միջոց չի ստացվում, որ ֆինանսական աջակ վարկային միջոցը, այս միջոցները կարող են օգտագործվել հետևյալ նպատակներով: տնտեսվարողներին, աշխատակիցներին աշխատավարձ կամ դրան հավասարեցված վճարումներ և դրանց գծով հարկերի վճարում։ Մենք այստեղ առաջարկում ենք յուրաքանչյուր աշխատակցի դեպքում ոչ ավել, քան ամսական 500 000 դրամ գումարի չափով և ոչ ավել, քան 3 ամսվա համար։ Այսինքն այստեղ ինչ է տեղի ունենում, քանի որ ընկերությունները, եթե ունեն դժվարություններ աշխատողներին աշխատավարձ վճարելու, մենք ասում ենք, փողը կտանք բանկերի հետ համատեղ, դուք վճարեք առանց տոկոսի, այսինքն որևէ տոկոս չի առաջանում, պետությունը վճարում է տոկոսը։ Երկրորդ ուղղությունը, հումքի գնում կամ ներմուծում, այն դեպքում, եթե հումքի ողջ ծավալը պետք է օգտագործվի Հայաստանում պատրաստի արտադրանք ստանալու նպատակով և վարկառու տնտեսվարողը տնորում է անհրաժեշտ համապատասխան արտադրական հզորություններ, այսինքն արտադրությունը կազմակերպելու համար, սարքերի և սարքավորումների, այդ թվում գյուղատնտեսական նշանակության ներմուծում, այն դեպքում, եթե տվյալ սարքերը և սարքավորումները պետք է օգտագործվեն Հայաստանում արտադրություն կազմակերպելու կամ արտադրությանը ընդլայնելու նպատակով, այսուհետև սարքավորումների վարկեր։ Հաջորդը, էլեկտրաէներգիայի, ջրի և գազի գծով ծախսերի իրականացում, բայց յուրաքանչյուր ծառայության դեպքում ոչ ավել, քան ամսական 5 միլիոն դրամ գումարի չափով և ոչ ավել, քան 3 ամսվա համար։
Առևտրող զբաղվող ընկերությունների կողմից սննդի ներմուծում, այն դեպքում, եթե գնված կամ ներբուծված ապրանքը պետք է իրացվի Հայաստանի Հանրապետությունում, պարտանյութ սերմ, տնկի և գյուղատնտեսական նշանակության այլ հումքի գնում կամ ներմուծում, այն դեպքում, եթե ներմուծվող ողջ ծավալը պետք է օգտագործվի Հայաստանում։ Ես երեկ եթերում ասացի, որ գյուղատնտեսական վարկերը 0%-ով անեն, իրականում ավելի քիչ է ստացվում, որովհետև մի մասը մենք համաֆինանսավորում ենք, այսինքն նույն սկզբունքը գյուղատնտեսության մեջ ենք օգտագործում։ Ուրեմն օժանդակության գործիքների ներքո տրամադրվելիք վարկերի նկատմամբ հիմնական պահանջները։ Պահանջները հետևյալն են. Պետք է լինի Հայաստանի Հանրապետության դրամով վարկը, համաֆինանսավորման գործիքի դեպքում ֆինանսական կազմակերպության կողմից տրամադրվելիք մասը կարող է լինել արտարժույթով, բայց Հայաստանի կառավարության կողմից տրվող մասը լինելու է դրամով։ Ժամկետը մինչև 24 ամիս։ Վարկի առավելագույն գումարը 500 միլիոն դրամին համարժեք, սակայն համաֆինանսավորման կամ վերաֆինանսավորման առավելագույն չափը չի կարող գերազանցել 250 միլիոն դրամը։ Վարկային միջոցների օգտագործման կարգը միայն այն անկանխիկ և բանկային փոխանցումներով։ Առավելագույն ինտեգրալ տոկոսը 0-6% տարեկան կախված կիրառվող օժանդակության գործիքի համար սույն ծրագրով սահմանված կանոնից։ Հիմա էստեղ նաև համաֆինանսավորման չափերի հետ կապված խնդիր կա, առաջարկվում է աշխատավարձի պարագայում համաֆինանսավորում մինչև 50%, հումքի պարագայում 40%, սարքավորումների պարագայում 25%, կոմունալ ծախսերի դեպքում 45%, այսինքն կառավարության հատվածն ասա։ Ռիսկի չափը, սննդի ներմուծման պարագայում 30%, գյուղատնտեսության պարագայում, հա կներեք, ոչ թե 50%, այլ 35%։ Հիմա այս փաթեթը մենք առաջարկում ենք, և ես կարծում եմ նաև այս տեքստը կհրապարակենք, 1-2 օրվա ընթացքում ունենանք հանրային քննարկում, և հանրային քննարկման արդյունքներով մեծացնենք, ավելի լավարկենք այս նախագիծը, և արդեն որպես կառավարության որոշում հաստատենք, որ պահին որ պատրաստ կլինենք, և ես ուզում եմ ասել, որ ինչպես ազգային ժողովում ներկայացրի, մենք հարկային, որտեղ շատ է քննարկվում, հարկային արձակուրդի գաղափարը վատ գաղափար ենք համարում, որովհետև մի կողմից ասում է, որ կառավարությունը այս ծախսը պիտի անի, նույն նախադասությունից հետո ասում են կառավարությունը բոլորին հարկային արձակուրդ պիտի տա, որ կառավարությունը բոլորին հարկային արձակուրդ պիտի գա, կամ ոչ բոլորին, այդ ծախսերը ինչով պետք է իրականացնի։ Եվ հետևաբար մենք ասում ենք, որպեսզի մեր երկրի բնականոն կյանքը ապահովենք, պետք է մարդիկ պատրաստ լինեն իրենց սովորական ծախսերը, հարկերը, վճարումները և այլն անել։ Իհարկե ճգնաժամը չենք կարող շրջանցել և արհամարել, դրա համար կառավարությունը այսպիսի միջոցներ է ներդրում, այսինքն քաղաքացու հետ մասնակցում ենք հարկերի վճարմանը։ Պայմանավորվել ենք, որ բանկերը վարկերի հետ կապված արդեն անհատական իրենց հաճախորդների շրջանակների հետ կաշխատեն, այո, մենք համարում ենք, որ կարող են լինել սոցիալական որոշակի ճգնաժամային երևույթներ, դրա համար նախատեսել ենք 25 միլիարդ դրամի չափով սոցիալական աջակցության փաթեթ, բայց այս փաթեթը նույնպես պետք է շատ ճիշտ նախագծվի, որպեսզի ամեն դրամը հասնի հասցեական այն մարդկանց, ովքեր դրա ռեալ կարիքը ունեն։ 80 միլիարդ անոց փաթեթի բովանդակությունը հետևյալն է։ Մենք դա պետք է ֆինանսավորենք բիզնեսի վերակազմակերպման գաղափարները և ծրագրերը, որոնք էլ եմ ասում միտված են ետ ճգնաժամային աշխարում Հայաստանի և կոնկրետ բիզնեսի ընկերությունների դիրքերը լավացնելուն, որովհետև հիմա կա մի ընդհանուր ընկալում, կարծում եմ, որ այս կորոնավիրուսից հետո աշխարը այլևս չի լինելու նախկինը, բայց թե ինչպիսին է լինելու, սկսած սպառողական վարքագծի փոփոխություններից, այս պահին դժվար է կանխատեսել, և մեր ուղերձը, մեր բիզնեսին և մեր հանրությանն այն է, որ հիմա իսկապես այդ ինտելեկտուալ վերլուծական աշխատանքի ժամանակն է,
եւ բոլոր բիզնեսները, բոլոր գործունեության տեսակները վերակազմակերպելու եւ վերանախագծելու ժամանակ են, որเปզի այդ բիզնեսները, այդ գործունեության տեսակները մրցունակ լինեն իդ կորոնավիրուսային աշխարհում։ Հիմա երկրորդ հարցը, որը պիտի դրվի, բնականաբար պետքա հարցրեն, ասեն, ինչի ենք մենք բանկերին ներգրավում այս պրոցեսի մեջ։ Դրա համար կա շատ հիմնավոր պատճառ։ Ամենակարևոր պատճառն այն է, որ մենք կառավարությունը սովորաբար ծրագրերը գնահատելիս շատ ավելի հեշտ է տրվում որպես քաղաքական մարմինների էմոցիոնալ ճնշումների, եւ մենք կարող ենք էմոցիոնալ որոշումների հետևանքով գումարները ոչ արդյունավետ օգտագործելու գայթակղությանը տրվել։ Մեզ պետքա, որ ծրագրերը գնահատող մասնագիտացված եւ ոչ էմոցիոնալ մարմին, որը պատրաստ լինի ծրագրի ռիսկ որոշակի վերցնել, ռիսկով արդեն այդ ինչ ստանձնած ռիսկով որոշակի գնահատում իրականացնել։ Բայց մենք հասկանում ենք նաև, որ այստեղ էլ ամեն ինչ իդեալական չի, դրա համար մենք երեք քննարկեցինք այս ծրագիրը գործարկելուց հետո ինքը անընդհատ մոնիտորինգի տակ կլինի, եթե տեսնենք, որ ինչ-որ բան չի աշխատում, մենք կվերադառնանք բովանդակությանը եւ արդեն բովանդակության մեջ կանենք փոփոխություններ։ Ուզում եմ ասել, որ տնտեսական հակաճգնաժամային գործողություններ իրականացնող խումբ կա դեֆակտո ձևավորված, այսինքն դա կառավարության տնտեսական բլոկն է, մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով։ Նաև ազգային ժողովի ներկայացուցիչներ կան ներգրավված, մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով եւ մենք մեր մատը պահելու ենք տնտեսության զարգերակի վրա եւ ամեն օր անհրաժեշտ փոփոխությունների կիրականացնենք եւ ազդակներից կանենք հետեւություններ։ Խնդրեմ, պարոն Անոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք այս երկօրյա ինտենսիվ աշխատանքի արդյունքում մի շատ կարևոր թեմայի շուրջ ենք որոշում ներկայացրել, կամ համենայն դեպս այդպիսի պատկերացում ունենք, որ կուզեի, որ դա եւս դուք հնչեցնեք, որ բացի այն բիզնեսի աջակցման, սոցիալական եւ ներդրումային ծրագրերը, որ մենք ակնկալում ենք իրականացնենք, նաեւ համակարգային կամ համակարգաստեղծ կազմակերպությունների եւ ընկերությունների հետ նաեւ հասարակական աշխատանք պետք է տանենք, որպեսզի որևէ բան մենք չկորցնենք։ Ես կուզեի, որ դրա մասին դուք էլ արտահայտվեք։ Դե դուք ասցիք, ես համաձայն եմ իհարկե դրա հետ։ Մեր նպատակը հետեւյալն է, որ իհարկե մեր տնտեսության որևէ սեգմենտի հետ մենք չենք կարող չաշխատել եւ պետք է շատ լուրջ վերլուծական աշխատանք արվի, որպեսզի մի պայմանով մեր բոլոր գործողությունները պետք է հիմքում ունենան ոչ թե տնտեսցանը կներեք այդ բառի համար հումանիտար օգնություն ցուցաբերելը, մենք պետք է տնտեսցանը աջակցենք զարգանալու եւ ընդհանրապես Հայաստանի տնտեսական մրցունակությունը բարձրացնելու առումով։ Որևէ ծրագիր, որը չի բարձրացնում եւ չի բարձրացնելու Հայաստանի տնտեսական մրցունակությունը, մեզ համար պետքա հետաքրքիր չլինի։ Ընդ որում ես համոզված եմ, որ բոլոր դիրքերում եւ բոլոր պարագաներում հնարավոր է գտնել այդպիսի բանաձևեր, ուղղակի պետքա ոչ էմոցիոնալ, հանդարտ, առանց խուճապի։ Ինչ եմ ասում, որովհետեւ ես ամեն օր տասնյակ նամակներ եմ ստանում խուճապային բովանդակությամբ։ Խնդրում եմ բոլորին պահպանել հանդարտություն, այսինքն կառավարությունը խուճապի չի մատնվելու, կառավարությունը էմոցիոնալ չհաշվարկված որոշումներ չի կայացնելու եւ կառավարությունը իր ամեն կայացած որոշումը նորից վերաքննելու է համոզված լինելու համար, որ այդ որոշումը ծառայում է զարգացման նպատակին։ Եվ էլի պնդում եմ, որ այո, հիմա զարգացման ռազմավարություններ մեկնարկելու ամենահարմար պահն է Հայաստանի Հանրապետության համար, որովհետեւ աշխարհը վերափոխվում է, հին աշխարհը բոլորիս աչքի առաջ քանդվում է, եւ նոր աշխարհում մենք պետք է հանդես գան բոլորովին նոր դեմքով, բոլորովին նոր ուժով եւ բոլորովին նոր իմիջով։ Խնդրեմ, պարոն Ջանջուղեզյան։
Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ուղղակի քանի որ հանրային քննարկման առաջարկ եղավ, կուզենայի մի 3-6 տադրում անել, որպեսզի ընկալումների տեսակետից տարընթերցման առիթ չտա։ Պատկերացնենք, որ եռանժար կշերք ունենք կամ եռաչափ տարածություն, որտեղ մի նժարին դրված է գործատուի շահը, պայմանական շահը, մյուսին դրված է վարձ ու աշխատողի շահը, էլի պայմանական, և այս բաժանումը ի դեպ պայմանական է, և երրորդը դա հանրությունն է, որի մաս են և գործատուն, և վարձ ու աշխատողը։ Որոշումները ենթադրում են, որ լինելու են բացառապես հավասարակշռված որոշումներ, և բոլորի շահերը պետք է փորձել պաշտպանել, այսինքն ոչ թե այն տեսակետից, թե այս հանրային քննարկման առաջարկը ընկալվի, որ առանձին վերցրած ոլորտի կամ առանձին առավել ևս կազմակերպության շահի տեսակետից է հրավեր, որպեսզի ներկայացվի, թե կոնկրետ կազմակերպությունը ինչ խնդիր ունի լուծելու, որը կարող էր նաև այլ հավասար պայմաններում ունենալ, եթե արտակարգ դրություն և ճգնաժամային իրավիճակ չլինել, այլ հաշվի առնել այս հավասարակշռված մոտեցման անհրաժեշտությունը, որքան էլ որ դա դժվար լինի, և առաջնահերթորեն սեփական պայմանական ասած սեփական շահը, որտեվ նույն գործատուի շահը հանրության շահից դժվար է տարանջատել, գործատուն չի կարող հաջողված լինել, եթե հավասարակշռված չլինի և հանրությունը խոշոր հաշվով կորցրած լինի։ Սա առաջինն էր, երկրորդը այն է, որ դուք նշեցիք, պարոն վարչապետ, որ խոսքը չի վերաբերում համատարած բոլոր ոլորտներին և բոլոր կազմակերպություններին, որտեվ ճիշտ հակառակը կարող են իրավիճակներ լինել որոշ դեպքերում, որ ավելի նպաստավոր պայմաններ են ստեղծվել տվյալ գործնեության տեսակի համար, որը կարող է օգտագործվել արդեն հաջորդ փուլում հեռանկարային ծրագրերի ժամանակ որոշում ներկայացնելիս, թե որտեղ պետք է շեշտադրում արվի, և երրորդը, որը նույնպես կարևոր եմ համարում, որ այդ վերադասավորումը վերաբերում է ըստ էության ոչ միայն գործատուներին, այլ նաև վարձու աշխատողներին, որտեվ կան մասնագիտություններ, որոնք ինչ որ պահից սկսած դադարում են պահանջարկ ունենալ, դա նշանակում է, որ այդ մասնագիտության կրողը պետք է իր համար որոշում ներկայացնի, թե հաջորդ ժամանակահատվածում ինքը որտեղ է տեսնում իր իրացումը, այսպես ասած, կոպիտ հնչում, բայց իրականությունը դա է, որպես աշխատուժ, այդ աշխատուժի իրացումը։ Այս երեք բանը կարծում եմ շատ օգտակար է նույն այդ հետադարձ կապի տեսակետից մեր սպասումները, որպեսզի նաև լինի տրամաբանական, հակառակ դեպքում առանձին վերցրած որևէ կազմակերպության շահով որոշում չի կայացվելու, ես ենթադրում եմ, շնորհակալ։ Այո, իհարկե, այս շատ կարևոր շեշտադրում արեցիք, որովհետև ի սկզբանե մենք պետք է հասկանանք, որ խոսքը համատարածության մասին չի կարող լինել, այսինքն պետք է ինչպես սոցիալական աջակցության պարագայում, այնպես էլ տնտեսական աջակցության պարագայում ամեն կոնկրետ որոշում պետք է ունենա հիմնավորվածություն, և ես հիմա չեմ ուզում, այսինքն մենք չենք կանոններ հստակ գծեր սահմանում, որովհետև հիմա օրինակ ոլորտներ կան, որոնք անսպասելիորեն վերջին ենթադրենք մեկ ամսվա ընթացքում դարձել են հնարավորը ամենաշահութաբեր ոլորտներից մեկը, բայց մյուս կողմից այս դեպքերն էլ մենք պետք է դիտարկենք, որովհետև շատ հնարավոր է այդ ընկերությունները ունեն աջակցության կարիք, որպեսզի երկարաժամկետ առումով լինեն ավելի մրցունակ, որովհետև իրանք ստեղծվել են Հայաստանում, ենթադրենք 3-4 տարի աշխատել են յոլա գնալու տրամաբանությամբ, հիմա նրանց առաջ մեծ հեռանկարներ և հորիզոններ են բացվել նաև գլոբալ շուկայում, և մենք պետք է այո այս դեպքերն էլ նայենք, եթե մարդիկ աջակցության ունեն կոնկրետ պատկերացում, ռազմավարություն, հայեցակարգ, թե ինչպես պետք է իրենք աշխարում դիրքեր գրավեն, իհարկե այդ ընկերություններին նույնպես մենք պիտի աջակցենք։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Պարոն վարչապետ, այո, և այս ծրագրի տրամաբանությունը ոչ թե հենց այդտենց տրամաբանություն ունի, որովհետև ոլորտները, որ դուք թվարկեցիք, ըստ էության համել մեսիջա, որ սա ոչ միայն իրավիճակում դիմանալու, բացարձակ դրա մասին խոսք չկա, սա այն խնդիրն է լուծում, որպեսզի այդ բարձիկը ստանա և մտածի բիզնեսը զարգացման մասին, և ձեր մոտ քննարկումից հետո մի քիչ ենք ծրագրի վրա աշխատել, դուք անդրադարձաք վերաֆինանսավորման գործիքներին, որտեղ կառավարությունը ռիսկ է ստանձնում, շատ կարևոր է, այսինքն գրավի կամ ապահովման միջոցի խնդիրն է լուծում, բայց մենք ևս երկու պոտենցիալ վարկառուի ընտրության ևս երկու տարբերակել ենք առաջարկելու այս ծրագրով, այսինքն դա սուբսիդավորումն է ըստ էության 0%-ի տարբեր չափերով, և ամբողջական վերաֆինանսավորում, այսինքն եթե կա ռեսուրսի խնդիր, այդ խնդիրը մենք լուծում ենք, այսինքն երեք ընտրություն ունի, ու կարծում եմ այս երեք ընտրության տրամաբանությունը հենց նրանով է պայմանավորված, որպեսզի
տարբեր տիպի պահի դրությամբ տարբեր տիպի պրոբլեմ ունեցող տնտեսավարողը հնարավորություն ունենա իր ընտրությամբ իր բիզնեսի բնականոն գործունեությունը և զարգացման մասին մտածելը կրկնում եմ հնարավորություն ունենա իրականացնել։ Ես ապահովման միջոցը ճիշտ եմ, չի հասկանում, որ այն դեպքերում, երբ որ տնտեսվարողը հնարավոր է գրավի խնդիր ունենա, այսինքն կառավարությունը որևէ ձևով կաջակցի այդ հարցում։ Բավարշապետ, շատ կոնկրետ օրինակը բերեմ դրամաբանության։ Եթե որևէ տնտեսավարող ուզում է ստանալ 100 միավոր վարկ, բայց ունի գրավ ընդամենը 50 միավորի, ինքը կարող է ստանալ 100 միավորի վարկ, որովհետև մյուս 50 միավորի ռիսկը կոնկրետ աշխատավարձներ տրամադրելու վարկերամը ստանձնում է պետությունը։ Այսինքն սա այս գործիքներից մեկն է, ու կախված ոլորտից գյուղատնտեսություն, օրինակ գյուղատնտեսությունում 35% կառավարությունը ռիսկը ստանձնի վարկարույի ռիսկից 35%-ը կվերցնի իր վրա։ Դա նշանակում է, որ վարկարույի կողմից 100 միավոր վարկ ստանալու համար անհրաժեշտ է ապահովել 65-70% գրավ, այլ ոչ թե 115-120%։ Բայց իհարկե սա սխեմաներից, հնարավոր սխեմաներից մեկն է, որտեղ ես վստահ եմ, որ կան բազմաթիվ վարկառուներ, որոնք գրավի խնդիր չունեն և բանկը իրանց վարկավորումա նաև առանց գրավների, այդ պարագայում կարծում եմ իրանք կընտրեն սուբսիդավորման գործիքը, որովհետև իրենց համար հետաքրքիր կլինի, որպեսզի տոկոսը լինի զրոյական կամ ցածր։ Այն վարկառուն, որը կցանկանա զուտ դրամով զրո արժույթային ռիսկով վարկավորվել, ինքը, այսինքն գրավ ունի, տոկոսային բեռը իր համար ընկալելի և ընդունելի է, ինքը կարծում եմ կընտրի վերաֆինանսավորման գործիքը, որպեսզի զուտ արժույթային, մասնավորապես առևտրային ընկերությունը, իրանց արժույթային ռիսկերի խնդիրը կլուծեն, հաշվի առնելով Ռուսաստանի իրավիճակը։ Մոտավորապես էսպես, բայց կարծում եմ, և մի բան էլ, պան վարչապետ, թերևս վերջի բանը, բայց շատ կարևոր, ես վստահեցնում եմ, որ մենք պայմանավորվածություն ունենք, որ այս գործընթացի առաջի օրվանից պետք է մոնիտորինգի տակ պահենք ամենօրյա, ինչի նպատակն է լինելու, որպեսզի անընդհատ տյունինգ անելով, ճշգրտելով պայմանները և կանոնները բերենք այն իրավիճակի, որպեսզի ինքը դառնա մշտական։ Մենք էլի ժամանակավոր լուծում չենք տալիս, չենք ուզում, որպեսզի ընկալվի որպես ժամանակավոր իրավիճակ։ Ես կարծում եմ, այս իրավիճակներում մեր անելիքները պետք է նաև ֆունդամենտալ լինեն, որպեսզի մենք ստեղծենք մի հատ հավելյալ աղբյուր, որը որոշակիորեն կնպաստի բիզնեսի զարգացմանը, և կարծում եմ, այս ծրագրի բազայի հիմա վրա մենք ունենանք, այդ թվում դոնորների հետ քննարկելուց հետո ավելի վստահ կասեմ, որ կունենանք մի հատ պլատֆորմ, որը միշտ աշխատելու է, միշտ պետք է լինելու մեր բիզնեսին։ Մանավանդ, որ մեր պլանները երկարաժամկետ են։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Մեկ կարևոր պարզաբանում եմ ուզում անել։ Ձեր հանձնարարությամբ մենք քննարկումները սկսեցինք այն կետից, որ հասկանանք, թե դա ավելի քան 10 օր առաջ էր, թե տնտեսության մեջ առավել խոցելի կազմակերպություններին աջակցելու համար ինչ է անհրաժեշտ, բայց իրավիճակը այնքան արագ է փոխվում, որ իմ կարծիքով մենք կայացրեցինք կարևոր որոշում, և այդ ոլորտային ֆոկուս աջակցության եղանակներից մեր առաջին փաթեթը ձևակերպեցինք համընդհանուր ձևով։ Այսինքն մենք այսօր այս առաջարկով չենք առաջարկում նեղացնել մեր աջակցության գործիքը որևէ ավելի մեծ վնաս կրած, բայց զարգացման հնարավորություն ունեցող ոլորտում գործող տնտեսվարող սուբյեկտներին, այլ հասկանալով, որ իրավիճակը օր-օրի է փոխվում, մենք ասում ենք, որ ընդհանուր առմամբ բոլոր ոլորտներում գործող կազմակերպությունները կարող են այս հնարավորությունն օգտագործել իրենց ամենաառաջնահերթ խնդիրները լուծելու համար։ Երկրորդ կարևոր հարցը, որ պարոն Գրիգորյանի հետ շատ ենք քննարկել, նաև որ այս մեր մատրիցան, որը ստեղծել մեր քաղաքականության գործիքն է, թե որ ուղղությամբ որ չափով է կառավարությունն աջակցում, հնարավոր է մենք առաջիկա օրերին աշխատանքային քննարկումների ընթացքում որոշակի ճշգրտումների ենթարկենք, հատկապես թիրախավորելու համար այն առանձնահատուկ կարիքները, որ կան փոքր ու միջին և միկրոձեռնարկությունների համար։ Մենք դա նույնպես պայմանավորվել ենք, որքան կհասցնենք առաջիկա երկու օրերին այս ընդհանրական մոտեցումների շրջանակում դա կձևակերպենք,
Երկրորդ բանն ենք պայմանավորվել, որ ըստ էության կարևոր եմ համարում հնչեցնել, եթե տեսնենք, որ կան իրավիճակներ, երբ որ ընդհանրական լուծումների եղանակով չենք կարողանում, բայց կարևոր խնդիր ենք տեսնում լուծելու, կգանք հաջորդող քննարկմամբ, այդ առանձնահատուկ որոշումները կայացնելու մեր առաջարկներով, եւ ևս մեկ կարևոր բան, սա նորից մենք քննարկած ենք եղել, հնարավոր է, որ կարճաժամկետ հատվածում մենք այստեղ այս բացվածքի մեջ որոշակի լրացուցիչ հնարավորություններ ընձեռենք, մենք էլի շատ արագ քննարկումների պատճառով գյուղատնտեսության ոլորտին մասնավորապես մեր աջակցության հնարավորությունը ձևակերպել ենք 1%, բայց հնարավոր է, որ առաջիկա նաև քննարկումների առիթը օգտագործենք, հասկանանք, տեսնենք ինչպես կարող ենք տարանջատել մեր աջակցության եղանակը, որ լինի առանձին դեպքերի համար առանձնահատուկ և ավելի մեծ չափով աջակցող։ Այս պարզաբանումներն էր, որ անհրաժեշտ էի համարում անել, և ինչպես հանձնարարեցիք, առաջիկա 2-3 օրերի ընթացքում մենք կփորձենք առավելագույն հետադարձ նաև կարծիքներ ամփոփելով բերել այստեղ ամփոփել դրանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Մենք նաև ասացի, որ մենք ամենօրյա ռեժիմով ենք աշխատում և շարունակելու ենք աշխատել, ընդ որում մենք անընդհատ պետք է նոր գաղափարներ, նոր փաթեթներ, նոր իդեաներ դնենք շրջանառության մեջ և նաև պրակտիկայում տեսնենք, թե դրանցից որն է առավել արդյունավետ աշխատում։ Այսինքն հիմա շատ ճիշտ նշեցիք, իրավիճակը արագ փոփոխվող իրավիճակ է և այն ինչ որ մենք այսօր մտածում ենք, որ լավ է, արդյունավետ է, հաջորդ օրը կարող է իրավիճակը փոխվի այս կամ այն կողմ և բովանդակային փոփոխություններ տեղի ունենան, այնպես որ դա մեր ամենօրյա աշխատանքն է լինելու։ Ես այստեղ ուզում եմ ուշադրություն հրավիրել մեր ընդհանուր նախնական խնդրին, որ մենք պետք է ամեն ինչ անենք, պարոն Պապիկյան և պարոն Ավինյան, որպեսզի մենք մեր կապիտալ ծախսերը կարողանանք այս իրավիճակում հնարավորինս արդյունավետ իրականացնել։ Կապիտալ ծախսերի մեծ մասը, իհարկե, ես պարոն Պապիկյանի անուն նշեցի, մեծ մասը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տիրույթում է, մնացած նախարարություններ մեծ սականկան կամ կապիտալ ծախսեր, և մենք որևէ կերպ այնտեղ, որտեղ այսօր մենք հնարավորություն ունենք կապիտալ ծախսերի ընթացքը նորմալ ապահովել, պետք է ոչ մի րոպե չհետաձգենք այդ պրոցեսները, և ես բոլորիս ուշադրությունն եմ հրավիրում այդ խնդրի վրա։ Մասնավորապես, պարոն Պապիկյան, այս հարցում մենք խոսել ենք և հույս ունեմ, որ հենց այս ընթացքում էլ ճգնաժամը մեր պլանների մեջ շատ բան չի փոխել։ Պարոն վարչապետ, մեր ուշադրության ու ամենօրյա աշխատանքի տիրույթում է, նաև ունենք որոշակի ճգնաժամային լուծումներ, այսօր փող վարչապետ Ավինյանի մոտ նաև հանդիպում ունենք մի քանի հարցերի արագ ճգնաժամային լուծումներ տալու, պայմանավորված նրանով, որ երկու ուղղությամբ խոսքը վերաբերում է Իրան-Հայաստան բարձրավոլտ էլեկտրաուղու կառուցման և նաև հյուսիս հարավի այն հատվածի, որը չինացի կապալառուներն են կառուցում, կապված կորոնավիրուսի տարածման հետ, գործընկերների գալու և աշխատանք շարունակելու հետ կապված պրոբլեմներ կան, հիմա լուծումներ ենք փորձում գտնել, այսօր ձեզ կզեկուցենք։ Շատ լավ։ Հիմա պարոն Թորոսյան, խնդրում եմ մեզ տվեք վերջին տեղեկատվությունը, ինչ իրավիճակ ունենք կորոնավիրուսի շուրջ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, առավոտյան թվերը այսպիսին են, ունենք 115 հաստատված դեպք, արդեն գիտեք, որ մեկ դեպքը առողջացած է։ Բոլորի վիճակը կարող եմ ասել, որ բավարար է, նույնիսկ ջերմություններով, եթե նայում ենք, 38-ից բարձր ունենք ընդամենը 5 հոգի, 39-ից բարձր չունենք, 37-ից բարձր 34 հոգի, այդ բարձրը 37-ն եմ նույնիսկ հաշվել, այսինքն 37 ու 0-ն եմ հաշվել, 60-ից բարձր տարիքի անձիկ 13-ն են, որոնցից ոչ մեկի ջերմությունը այս բարձրերի մեջ չի մտնում, այսինքն նույնիսկ իրենց կյանքին վտանգ չի սպառնում, կարող եմ ասել, որ որևէ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Նույն տրամաբանությամբ շարունակում ենք հոսպիտալիզացիան, այսինքն երբ որ հաստատված դեպք ենք ունենում, պահում ենք բժիշկների հսկողության տակ, իսկ նրանց կոնտակտավորների շրջանակը մեկուսացնում ենք հատուկ վայրերում, ինչպես նաև որոշ դեպքերում իրականացնում ենք ինքնամեկուսացում, երևի այսքանը, եթե կոնկրետ հարցը։ Պարոն Թորոսյան, իսկ աշխարհում ինչ է կատարվում։
Աշխարում, պարոն վարչապետ, ուրեմն օջախները, որտեղ որ սկսվեց բռնկումները, փաստորեն կարողացել են մարել, խոսքը Չինաստանի մասին է, նույնիսկ 3 որևէ դեպք չի արձանագրվել Չինաստանում, նույնիսկ 1 դեպք, 1 նոր դեպք, սակայն բռնկումները ինտենսիվ շարունակվում են հատկապես Եվրոպայում, արևմտյան Եվրոպայում, արդեն 10,000-ին են հասնում Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան արդեն 30,000 եւ ավելի ունի եւ մահերի թիվը մոտենում է 3,000-ի, ինչը իհարկե շատ ցավալի է, բայց կարող ենք ասել, որ մահացողների մեծ մասը բարձր տարիքի անձիկ են, 80 եւ ավելի, 90 եւ ավելի, 70 եւ ավելի, եւ սա միշտ մենք նշում ենք, որ հիմնականում տարիք եւ կողքից քրոնիկ հիվանդություն ունեցող մարդիկ են ամենախոցելի խավը, եւ շարժումները եւ շփումները սահմանափակելու կոչերը հատուկ այդ մարդկանց համար ավելի շեշտում ենք, այսինքն եթե նույնիսկ կարծում ենք, որ երիտասարդները կլավանան եւ կվարակվեն եւ կլավանան առանց որևէ լուրջ վնաս հասնելու իրենց առողջությանը, ապա նրանք պետք է դա իմանալով հոգտանեն նաեւ մեր ավագ սերնդի մասին եւ իրենց հարազատ կամ ընկեր քրոնիկ հիվանդություններ ունեցող քաղաքացիների մասին, եւ գոնե այդ ընթացքում հիվանդ լինելու ընթացքում չշփվեն նրանց հետ, այսինքն ամբողջ քաղաքականությունը համաշխարհային առողջապահության այդ ուղղությամբ է գնում, որ եթե նույնիսկ էպիդեմիան տարածվի ամբողջ աշխարհում եւ նույնիսկ հետ գնա Չինաստան, որտեղ դրա վտանգն էլ կա, այսինքն չկա մի տեղ, որտեղ որ եթե ասում են, որ մենք մարեցինք էպիդեմիան, ուրեմն 100% նրանք ապահովագրված են օրինակ երկրորդային էպիդեմիայից, հիմնական խնդիրը դրվում է այդ տարեցների եւ ի սկզբանե քրոնիկական հիվանդություն ունեցող անձանց պաշտպանության վրա եւ նրանց պատշաճ բուժօգնության մատուցման վրա։ Կարծում եմ, որ մենք էլ այդ ուղությամբ պետք է շարժվենք արդեն, եւ մենք սկսել ենք քայլերը այդ ուղությամբ ձեռնարկել։ Շատ լավ, հիմա գործնականում ըստ էության ես հասկանում եմ, որ այդպիսի երկրներ համարյա չկան, որտեղ կորոնավիրուսը մուտք չի գործել, եւ դրանք են երկրներն են, որոնք ունեն մեկուսացվածության բարձր աստիճան եւ ինտեգրացիայի ցածր աստիճան, ճիշտ ենք հասկանում, բայց ամեն դեպքում կարծես թե ընտեղ էլա քայլ-քայլ, կամաց-կամաց մտնում է։ Իրականում ես գրեթե վստահ եմ, որ աշխարհի բոլոր երկրներում կա կորոնավիրուս, տեղ ուրիշ հարց կա հայտնաբերման հնարավորությունների, այսինքն եթե օրինակ Սուբ Սահարան Աֆրիկական մի հատ երկրում չի արձանագրվել հիվանդությունը, իհարկե դա կապված է նաև իր կապերից աշխարհի հետ, բայց նաև կապված է այդ կներեք արձանագրման հնարավորությունից, եւ դա մենք տեսել ենք նաև մեր հարևան երկրներում, երբ որ նոր էր ամեն ինչ սկսվում, եւ նրանց թվերի աճը, կտրուկ աճը ավելի շատ պայմանավորված էր ոչ թե հիվանդության կտրուկ աճով, այլ վիճակագրության տեստավորման հնարավորությունների ընդլայնմամբ, երբ որ նրանք կարողացան շատ մարդու տեստավորել, եւ մոտավորապես նույնն է նաեւ ամբողջ աշխարհում, բայց եթե ի վերջո թվերին անդրադառնանք, այնուամենայնիվ տարածվածությունը հյուսիսային կիսագնդում է ավելի շատ, դեպքերի ճնշող մեծամասնությունը ոչ թե հարավային կիսագնդում, այդ էլ պայմանավորված է ձմեռ ամառ սեզոնով։ Եվ ըստ էության հիմա մենք ամբողջ աշխարհում, երբ որ վիճակագրությունը տեսնում ենք, որ այնուամենայնիվ համաճարակը բավականին լայն թափով ամբողջ աշխարհում տարածվում է, ավելին նույնիսկ երկրներ կան, որ թեթև ձևերը արդեն սկսել են չարձանագրել, նույնիսկ այդ թվերի մասով արդեն շուտով մենք չենք անդրադառնալու այդ թվերին, որովհետև եթե նույն Մեծ Բրիտանիան ասում է, որ եթե դու տակություն ունես, հազում ես, պարզապես մնա տունը, մի գնա բժշկի, մի հետազոտվի նույնիսկ, լավացի, հետո գնա քո աշխատանքին, ինքը չի արձանագրվում որպես դեպք։ Պրոբլեմ չունեք։ Այսինքն ինքը նույնիսկ որպես դեպք չի արձանագրում, շուտով մենք այս թվերին ուշադրություն չենք էլ դարձնելու ընդհանրապես։ Եթե ամբողջ մարդկությունը այդ պրոբլեմի մեջ է, բայց ամեն դեպքում ինֆորմացիան բնականաբար կտերապետենք։ Պարոն Ավինյան, ինչ կարող եք ասել պարետատան գործունեության մասին, ինչ… Շնորհակալություն մեծարգով, պարոն վարչապետ, ամենօրյա ռեժիմով պարետատունը հավաքվում է եւ քննարկում է ընթացիկ հարցեր, կայացվում են նաեւ որոշումներ, երեք ինչպես նաեւ դուք հայտարարեցիք, մենք
հանեցինք Էջմիածնում տեղաշարժի, Էջմիածնից դուրս եւ ներս անելու տեղաշարժի սահմանափակումները, որովհետեւ կարելի ասել Էջմիածնի դեպքերի շղթան ընդհանուր առմամբ բոլոր հաստատվող դեպքերը արդեն իսկ մեկուսացված անձանցից էին եւ նոր դեպքեր չէին հայտնաբերվել, եւ դա ընդհանուր առմամբ նաեւ որոշ չափով անիմաստ էր դառնում, քանի որ մենք ունեինք այլ վայրերում դեպքեր։ Այնուամենայնիվ ուզում էի մի քանի բան նաեւ նշել ընդհանուր հետազոտություններից, ուղղակի փոխլրացնելով պարոն Թորոսյանին, Իտալիայի դեպքերի հետազոտությունը ցույց է տալիս, որ մահվան դեպքերի 50%-ը մոտավորապես դա այն անձանց մոտ է լինում, ովքեր ունեցել են 3 եւ ավելի տեսակի քրոնիկ հիվանդություններ, եւ սրանք կրկին հիմնականում տարեց մարդիկ են, 25%-ը 2 հիվանդություն է ունեցել եւ կրկին 24-ը, ասենք 9-ը փոչով տոկոսը մեկ հիվանդություն, այսինքն շատ փոքր տոկոս դեմացության դեպքերի այն անձանց մոտ, ովքեր որ առողջական լուրջ խնդիրներ չունեն, եւ կրկին պարոն Թորոսյանը նշեց, հիմնական խոցելի խումբը դա տարեց մարդիկ են, ովքեր ունեն նմանատիպ հիվանդություններ, եւ մենք խոսել էինք նախկինում, որ այդ միտքը հնչեցվեց, որ կորոնավիրուսից հետո կա կյանք, կորոնավիրուսի ընթացքում նույնպես լինելու է կյանք, եւ զգուշավոր որոշակի կանոններ պահպանելով, բայց կյանքը մեր շարունակվելու է, եւ պարոն Թորոսյանը արդեն իսկ ծրագիր է ներկայացրել որոշակի հիվանդանոցների վերազինման եւ պատրաստման, որպիսի մենք պատրաստ լինենք արդեն կենտրոնանալու բուժման վրա եւ այդ դեպքերի արդեն հնարավորինս ռիսկային դեպքերի մահվան կանխարգելման վրա բոլոր հնարավոր մեր ուժերով, եւ կարծում եմ այդ ծրագիրը շատ արագ տեմպերով մենք կյանքի կկոչենք։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր սահմանափակումներին, նաեւ կարծում եմ այս սահմանափակումների ռեժիմը մեր բոլոր գործընկերների հետ պետք է քննարկենք եւ հասկանանք, թե ինչպես է ընդհանուր առմամբ տարածաշրջանը, նաեւ աշխարհը շարժվելու նոր պայմաններում, որովհետև որքանով որ մենք հասկանում ենք, այս պրոցեսը չի տևելու 1 ամիս կամ 2 ամիս, եւ այս պրոցեսը կարող է նաեւ կրկնվել, եւ աշխարհի որևէ առողջապահական համակարգ նման իրավիճակի ուղղակի պատրաստ չի եղել։ Ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ երեկ խոսել եմ իրանցի գործընկերոջ հետ, տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար, որը բավականին մանրամասն պատմել է իրենց մոտ տեղի ունեցող դեպքերի հիմնական պատճառների վերաբերյալ, եւ շատ մեծ ուշադրություն մենք նույնպես պետք է դարձնենք այն փորձի վրա, որը որ ունեցել է Իրանը, եւ մասնավորապես եղել են, եւ Իտալիայում նույնպես այս դեպքերը տարածված է եղել հիվանդանոցներում, հենց հիվանդանոցներից եղել է որոշակի տարածում հիվանդության կորոնավիրուսի, եւ հնարավորինս ավելի պետք է խստացնենք նորքի ինֆեկցիոնում կանոնները եւ այն բոլոր հիվանդանոցներում, որտեղ պատրաստվում ենք միայն կորոնավիրուսի ծանր դեպքերով հիվանդներ ունենալ։ Ուզում եմ նաև նշել, որ ունենք կանխարգելիչ շատ լավ գործիք, որը որ կրկին իրանցի մեր գործընկերների կողմից է մեզ տրամադրվել, մենք ունենալու ենք մի հեռախոսային հավելված, որը թույլ կտա անձանց ուղակի հարցերին պատասխանելով, իրենց տեղադիրքը նշելով, իրենց հեռախոսի համարը նշելով, մեզ տալ ինֆորմացիա իրենց առողջական վիճակի վերաբերյալ, եւ արդեն իսկ առողջապահական միջազգային կազմակերպության կողմից հարցաշարի հիման վրա մարդը կարողանա հասկանալ, արդյոք ինքը ունի խնդիր եւ ինչ է պետք անել այդ դեպքերում, այսինքն եթե հարցերին պատասխանելու 99% դեպքերում մարդը չի ունենալու խնդիր, իրան ասելու են հենց հեռախոսի հավելվածով ասելու է, որ հանգիստ եղեք, դուք որևէ խնդիր չունեք, եւ այլ դեպքերում ասելու է այն հավելվածը տեղեկացնելու է, թե ինչ է պետք անել, ում հետ է պետք կապնվել, եւ կարծում եմ, թե տեղեկատվական տեխնոլոգիաների օգտագործումը շատ
եւ շատ օգտակար կլինի այս առումով։ Նաեւ տեղեկացնեմ, որ պարետատան որոշմամբ մենք բոլոր հնարավոր գրասենյակներում պետական ծառայությունների մատուցման, որտեղ ունենք հնարավորություն թվային գործիքներով ծառայությունները մատուցել, մենք բոլոր տեղերը արդեն իսկ բացառապես թվային գործիքներով ենք այդ ծառայությունները մատուցում, e-request համակարգով ընդունվում են բոլոր գրեթե պետական մարմիններ դեպի դիմումները, բողոքները, եւ այսուհետ e-request համակարգի միջոցով է, որ պետական մարմինները ամենայն դեպս այս որոշակի կարճաժամկետ շրջանում դիմում եւ բողոք են ընդունելու, հետեւապես մեր բոլոր քաղաքացիներին նաեւ կոչ եմ անում օգտագործել թվային գործիքները եւ հնարավորինս զերծ մնալ շփումներից եւ տանից դուրս գալուց անհարկի, եթե դա կարելի անել թվային գործիքների միջոցով։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Ավինյան։ Անդրադառնանք նաեւ մեր պարենային ապահովվածության մակարդակին։ Իհարկե ասվել է, որ մենք այդ առումով խնդիրներ չունենք, և այսօր հիմա իմ ձեռքի տակ տեղեկանք է, օրինակ, որը վկայում է, որ մենք սննդի բավականին լավ պաշարներ ունենք, օրինակ շաքարավազ 201 օրվա պաշար ունենք, 3 չէ առաջորդվա դրությամբ, հավի միս 64 օրվա պաշար ունենք, ձետ 38 օրվա պաշար ունենք, բայց միևնույն ժամանակ, օրինակ, իմ ձեռքի տակ տեղեկանք է, որ 3 միայն ամսի 18-ին 38 բեռնատար սննդամթերք է մուտք գործել Հայաստան, այդ թվում ձետ 18 տոննա, շաքար 220 տոննա, ծորեն 145 տոննա, հրուշակեղեն 15 տոննա, սիսեր 20 տոննա և այդպես շարունակ, արևածաղկի սերմ, դդմի սերմ, սառեցված միս, նույնիսկ կարտոֆիլ, և ուզում եմ ասել, որ լիարժեք ապահովված ենք նաև վառելիքով, բենզինով և դիզելային վառելիքով, պարոն Գևորքյան, և բերում են և ներմուծվում է հիմա, պարոն Գևորքյան, ինչ տեղեկություններ կարող եք տալ բացի նշվածից։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախ դիզելով ու բենզինով ասեմ, որ մենք առնվազն դեռևս բենզինի 3 ամսա պաշար ունենք, չհաշված նաև այս ներմուծումները, իսկ դիզելով ամիս ու կեսավա պաշար ունենք, մենք նաև օրեկան արտադրության ծավալ ունենք բժշկական, այսպես ասած, սպիրտի 12760 լիտր վերամշակում է, և դրա արդյունքում ստացվում է մոտ 11 տոննա, որը օգտագործվում է երկու նպատակով, այսօր ախտանիշ նյութերի արտադրության մեջ է օգտագործվում և որպես բժշկական սպիրտ, ասիեթիլային սպիրտը, նաև ծորենի մեծածավալ պաշար ունենք, որից ստացվում է նաև այլուրը, այսինքն այլուր և ծորենի մասով ևս հանգիստ կարող ենք լինել, ու այս առումով կարծում եմ էլի մեծածավալ գնումներ անելու անհրաժեշտություն չունենք։ Մենք երկու գործողություն ենք անում, պաշարների մոնիտորինգ ենք անում անդադար, նաև գների մոնիտորինգ ենք անում, այսօր նաև ամենօրյա կտրվածքով տեղեկանք ենք ուղարկում մարզեր, որպեսզի կարողանանք այնտեղ ևս գները պարզաբանենք։ 44 անուն ապրանք ենք մոնիտորինգ անում, այս պահին կարծում եմ անհանգստացնող երևույթներ շատ չկան, գների մասով հավելել օրվավերջ տեղեկանք կունենանք, նաև քաղաքացիների կողմից հարց է բարձացվել գյուղատնտեսական մթերքների հետ կապված, լոլիկ, վարունգ և պղպեղ, նախ պետք է նշեմ, որ սա ամենաթանկ ուղարկի սեզոնն է ու միշտ է այդպես եղել մարտ ամիսը, որովհետև ջերմոցի պիկն են, հաշվի առնելով նաև, որ այս տարի մեր գյուղատնտեսները ջերմոցը մի ամիս ուշ է եկել եղանակային պայմաններով, այսինքն ուշ են դրել, որ քիչ գազ ծախսեն, դա համար մի փոքր թանկացումներ կան, բայց հիմա իմ ձեռքի տակ տեղեկանք կա, որտեղ Հայաստանի Հանրապետությունում 7 խոշոր ջերմատների պաշարներն ենք նայում, մենք երևի, իրենք հիմնականում արտահանում են, երևի մի փոքր ծավալ կասենք, որ Հայաստանում ևս թողեն, դրանում նաև ես հարցում։ Այո, պարետատուն այդ հարցում է լիազորություններ ունի, նաև ապրանքների անհրաժեշտության դեպքում
արտաման սահմանափակում մտնի եւ այլն եւ այդ բոլոր գործիքակազմ արտակարգ դրությամբ կա եւ ըստ էության ամեն ինչ կառավարելի է։ Հիմա գիտեք, ես այսպեսի մի բան եմ ուզում ասել, օրինակ կարող են լինել առանձին ապրանքատեսակներ, որոնց հետ կապված կարող են ինչ որ կարճաժամկետ դեֆիցիտային երևույթներ ունեն, որոնք միշտ են լինում, այսինքն սովորական կյանքում էլ լինում են դեպքեր, եւ ինչ որ առանձին վերծրած ոչ նշանակալի ապրանքներ նկատվում է որոշակի դեֆիցիտ, այս պահին այդպեսի երևույթ չունենք, եւ ընդհակառակը հիմա նախորդ օրերի ֆոնին երեք օրինակ արդեն էականորեն առևտրի ծավալների էականորեն անգում է արձանագրվել, որովհետև հասկանալի է մարդիկ այնքան բան են առել եւ տներում լցրել, որ հիմա ուզեն անել դժվար կլին ձեռք բերել, եւ նաեւ ես ինքս էլ խանութներում շրջել եմ եւ երեկվա երեկոյան լուսանկարներ եւ վիդեոներ կան, եւ ակնհայտորեն խանութները սովորականից դատարկ են, օրինակ 3 երեկոյան շատ բան պատկեր էր, շատ տխուր պատկեր էր, որովհետև խանութներում համեն դեպս շատ տեղում ընդհանրապես գնորդ չկար երեկոյան ժամը 7-ին, 8-ին, 9-ին եւ դրանից առաջ էլ հետո էլ, բայց այդ ժամերը պիկ ժամեր են համարվում, ու հասկանալի երևույթ է, պարոն Ավինյան, այստեղ իմ խնդրանքն է, որ այս սննդամթերքի հարցում ճիշտ է, որևէ խնդիր չունենք, բայց այնուամենայնիվ մատը զարկերակի վրա պետք պահել, որ եթե կարիք լինի ինչ-որ ապրանք արտահանման սահմանափակում դնել, այդ միջոցը անպայման ձեռնարկել։ Դա միանշանակ, պարոն վարչապետ, ուղղակի նաև կուզենայի ընդհանուր առմամբ մեր տնտեսվարողներին տեղեկացնել, որ մենք համագործակցային տրամաբանությամբ ենք իրենց հետ աշխատելու, եւ եթե նրանք մեծ խմբականակներ են ներմուծում տրանզիտի համար նաեւ, կլինի դա առողջապահական որևէ պարագաներ, դիմակներ, մենք եւ Էկոնոմիկայի նախարարությունը իր մասով, առողջապահության նախարարությունը իր մասով սահմանափակումներին շատ արագ եւ ադեկվատ է արձագանքելու, այսինքն այն չափականակները, որ մեզ իրապես պետք են, մենք նախապես կկոմունիկացնենք մեր գործընկերների հետ, եւ իրենք նաեւ տեղյակ կլինեն, թե ինչ չափականակներով ավել կարող են արտահանել երկրից, եւ մենք հնարավորինս արագ, առանց որևէ բյուրոկրատական բարդընթացակարգերի, այս արձագանքման մեխանիզմը կունենանք։ Իսկ պարոն Գևորգյան, դիմակների, ալկոգելերի շուկայի մարկայության հետ կապված ինչ-որ փոփոխություն ունեք, որովհետև նախորդ օրը ես երբ շրջում էի, համենայն դեպս փոքր կենտրոն, ես հասկանում եմ, որ դա երևի ամենամեծ շրջանառություն եւ սպառում ունեցող դեղատներ եմ ես մտել, բայց այնտեղ ալկոգել չկար, դիմակների խնդիր կար, չնայած կոսմետիկայի խանութում դիմակ վաճառում էին, բայց դեղատանը չկար, այդ նոր աշխարհի տրամաբանությունը այսպիսի փոփոխությունը, որ կարող է դեղատանը դիմակ չգտնվի, բայց կոսմետիկայի խանութում եւ մսավաճառի կետում դիմակներ լինեն անսահմանափակ քանակի, խնդրեմ այդ ոլորտում ունենք ինչ որ փոփոխություն։ Պարոն վարչապետ, արդեն ալկոգելի արտադրությունը այսօր տեղեկանք, որ ձեզ ներկայացրեցի, 2 անգամ ավելացել է, օրեկան ծավալի մասին է խոսքը գնում, հիմա արդեն 5 տնտեսվարող սուբյեկտ է սկսել արտադրանք տալ տեղական արտադրության, խնդիրը կայանում է օրվա ծավալի սպառման հետ, որովհետև մենք մի շարք դեղատներում ունենում ենք մնացորդ, որոշ դեղատներում ունենում ենք օրվա ծավալի սպառման դիֆիցիտ, բայց այդ հարցը կարծում կար ժամանակում կարգավորել, որ մեր հաշվարկներով մարդիկ մի քանի անգամ ավելի շատ ալկոգել են առել, քան օրվա ռացիոնը կարա լինի, այսինքն տեմպն է նվազելու, բայց ելի եմ կրկնում, սպիրտի, այսինքն հումքը, որը գտնում է Հայաստանի Հանրապետությունում, ծավալի խնդիր չկա, ինչպես խոսք էինք տվել, տնտեսվարողը 8000 լիտր օրեկանից այսօր արդեն հասցրել է 12670 լիտր օրեկան։ Դիմակների հետ կապված, հուսով եմ այսօր մեծ խմբականակ պետք է մտնի Հայաստանի Հանրապետություն, այս պահին որոշակի թղթաբանության խնդիր կա, բայց նաև առաջարկ ենք ստացել Չինաստանից, եթե անհրաժեշտություն լինի, անսահմանափակ խմբականակ ունեն, ամեն մի խմբականակը 1 000 000 հատ, 84 դրամ արժեքով Չինաստանում, եթե այստեղ հասկանանք, որ թղթաբանության խնդիրը չի լուծվում, Չինաստանից մենք հնարավորություն ունենք ձեռք բերել այդ խմբականակները, դիմակների, եւ ներկրել Հայաստան։ Խնդրեմ, պարոն Անանյան։
Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուղղակի խոշորացված թվեր ասեմ, որպեսզի որոշակի տեղեկատվություն ունենանք։ Չհաշված ներմուծվող գազի ծավալները, որպես ապրանք, այդ թվերը հանած, զուտ առանց գազի 3-2500 տոննա ապրանք ներմուծվել Հայաստան, 3-2000 տոննա ապրանք մաքսազերծվել, որից 600 տոննա եղել է սննդամթերք։ Չնայած այն բանի, որ վերին Լարսի մաքսակետը փակ է աննախադեպ տեղացած ձյունի պատճառով, բայց նավահանգիստներից բեռները անխափան դեռևս շարունակում են, շատ խոշոր ներմուծողները նույնիսկ արդեն լոգիստիկ որոշ փոփոխություններ են անում, որ էլի բաները, ապրանքները բերեն նավահանգիստներով։ Հետևաբար այդ 600 տոննայի բացվածքը արդեն օրվա ընթացքում ես ձեզ կներկայացնեմ, թե խոշորացված դրանք ինչ ապրանքներ են։ Շնորհակալ եմ, ես հենց ձեր խոսքին ի պատասխան ուզում եմ ընդգծել, տեսեք, այսօր երբ որ մենք միջազգային մամուլը նայում ենք, աշխարհում համատարած դատարկ ցուցափեղկեր են։ Հայաստանում բոլորովին ուրիշ իրավիճակ է, բայց ես ուզում եմ ասել, որ սա ոչ թե ոչ այնքան առնվազն կառավարության շնորհքն է, այլ ես ուզում եմ կրկին անգամ ընդգծել մեր գործարարների, հայ բիզնեսի, հայ բիզնեսմենների բացառիկ տաղանդը։ Հիմա տեսեք, դուք ասացիք, որ արդեն վերին Լարսը, ես օրինակ այսօրվա 3-վա այսօրվա թվերը որ տեսա, ես զարմացա, որովհետև բոլորս գիտենք, Լարսը փակ է, Իրանի հետ սահմանը փակ է, ամեն ինչ ինչ հնարավոր է փակ է, բայց միևնույնն է, մեր գործարանները կարողանում են գտնել ճանապարհներ, ներմուծել սննդամթերք, ոչ սննդամթերք, եւ ես ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, որովհետև շատ դեռ նախորդ 2018 թվականին եմ ասել, որ գործարարներին համարում եմ մեր ամենակարևոր դաշնակիցը մեր պետական հանրային հարցեր լուծելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում մեր գործարարներին, եւ ինձ թվում է ընդհանրապես հիմա առողջապահական համակարգի աշխատողներին էլ կանդրադառնանք, ես առաջարկում եմ, որ մեր գործարարներին նույնպես մենք ծափահարենք իրենց կատարած աշխատանքի համար այս ընթացքում։ Եվ իհարկե մեր ժամանակների ամենագլխավոր հերոսները մեր առողջապահության համակարգի աշխատողներն են, ովքեր այս օրերին իրոք հերոսական աշխատանք են կատարում, եւ կարծում եմ ամենակարևորն այն է, որ եթե գործարանների դեպքում ես այս ամբյոնից ասելու անհրաժեշտություն տեսա, առողջապահության համակարգի աշխատողների դեպքում նման կարիք չկա, որովհետև այդ գնահատանքը համատարած է եւ ամենուր է, եւ սկսած սոցիալական ցանցերից, վերջացած արտանին խոսակցություններով եւ այլն, բայց կարծում եմ, որ իրոք մեր խոնարհումը եւ գնահատանքի խոսքը մեր առողջապահական համակարգի աշխատողներին եւ նրանց նույնպես ծափահարենք, որպեսզի ամեն ինչ ճիշտ եւ արժանի լինի։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ փոխվարչապետ Ավինյանի առած մի նախադասությանը։ Խոսքը նրա մասին է, այո, մենք ընդամենը երեք չէ առաջի օրը ասում ենք, որ կորոնավիրուսից հետո էլ կյանք կա, բայց հիմա ձևակերպում փոխվում է, կորոնավիրուսի ժամանակ նույնպես կյանք կա։ Ինչու է փոխվում? Որտեվ գլոբալ իրավիճակը եւ վերլուծությունները մեզ հանգեցնում են մի մտքի, որ այս իրավիճակը կարող է եւ տևել։ Ինչքան ոչ մեկ չգիտի։ Սա չի նշանակում, որ ենթադրենք, եթե ասենք օրինակ 6 ամիս, 7 ամիս տևեց, 7 ամիս պետք է ոչ մեկ տնից դուրս չգա։ Եվ հետևաբար մենք պետք է գտնենք ձևեր այդ ընթացքում ոչ միայն ուղղակի, այսպես ասած, գոյատևելու, մենք պետք է գտնենք ձևեր այդ ընթացքում ապրելու, աշխատելու, զարգանալու, մեր տնտեսությունը, երկիրը զարգացնելու եւ նոր աշխարհը կառուցելու պրոցեսին, եւ ես ուզում եմ, որ բոլորս կարգաբերվենք, տրամադրվենք այդպեսին։ Չնայած համաճարակը ինքը այնպիսի երևույթ է, ես իհարկե մասնագիտական բանից չգիտեմ, ես գրականությունից գիտեմ, ինքը կարող է ոնց անսպասելի գալիս է, որոշակի տրամաբանությամբ ինքը վերջ նույնպես պետք է ունենա, բայց պրոցեսները ցույց են տալիս, որ մենք պետք է պատրաստ լինենք առերեսվել։ Շատ լավ է, ես համարում եմ, որ Հայաստանը ամենաքիչ խուճապ ապրած երկրներից է կորոնավիրուսի,
եւ սրա համար էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հանրությանը, մեր ժողովրդին, եկեք մեր ժողովրդին էլ ծափահարենք, որպեսզի արդար լինի այսօր մի քիչ դեր եւ այո, պետքա մեր բնականոն կյանքով ապրենք։ Խնդրենք պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես մի փոքր շուտ պիտի արձագանքեի, որ կապակցված լիներ նախորդ ասվածի հետ, բայց ուզում եմ առանց թվեր հրապարակելու միայն թվարկել այն ապրանքատեսակները գյուղատնտեսական, որոնց տեղական արտադրությունը, որոնք կենսական նշանակություն ունեն եւ որոնց տեղական արտադրությունը ավելին է, քան Հայաստանում սպառման պահանջը։ Դրանք են կարտոֆիլը, բանջարեղենը եւ բոստանային կուլտուրաները բոլոր, մրգերը եւ հատապտուղները, ձուն, կաթը, տավարի միսը, ոչխարի եւ այծի միսը, ձուկը, պանիրը եւ պտուղ բանջարեղենային բոլոր պահածոները։ Այսինքն այս առումով անկախ ներմուծման որևէ քանակից մենք ունենք տեղական բավարար արտադրություն եւ սա ես կարծում եմ նույնպես անհրաժեշտ տեղեկատվություն է, որ մեր հասարակությունը գիտենա հանգստություն պահպանելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Բիզնես ասելով մենք նկատի ունենք իհարկե նաև մեր արտադրողներին, որովհետև նրանք էլ շատերը կան հումք են ներկրում, հումք են ներմուծում եւ ուզում եմ կրկին մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ սկսվել է գյուղատնտեսական սեզոն եւ մենք մեր քաղաքականությամբ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր գյուղատնտեսությունը, որը բավականին երկար ժամանակ, այսպես ասած, ռեցեսիոն շրջանում էր, ինքը նոր զարգացումներ, բայց այստեղ էլ մենք պետք է ուղղորդենք, որ տեխնոլոգիական մոտեցումները պետք է գերիշխող լինեն։ Նոր աշխարհում նոր ձևով պետք է գյուղատնտեսությունը կառավարել։ Եվ սա չափազանց կարևոր է մեր երկրի մրցունակությունը բարձրացնելու համար, եւ շատ է խոսվում ապագա աշխարհի անորոշությունների մասին, բայց մի բան ակնհայտ է, որ մարդիկ ինչպես նախկինում շարունակելու են սնվել, այնպես որ գյուղատնտեսությունը ունի ռազմավարական նշանակություն։ Հարգելի գործընկերներ, այս քննարկումը մոտ 1 ժամ տևեց, բայց ես կարծում եմ կարևոր էր, որպեսզի մենք այս հարցերը նաև հանրությանը ի տես քննարկեինք, այժմ անցնենք մեր նիստի օրակարգին, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ կան, չկան, ըստ այդմ ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Դեմես Ավինյան, օրակարգը։ Դեմ չունենք, օրակարգը հաստատված է։ Չզեկուցվող հարցերի փաթեթի վերաբերյալ համեցեք։ Так, չեմ առաջարկում զեկուցող դարձնել 20-րդ հարցի հետ կապված, ինքը կարևոր հարց է, կարծում եմ 140 երեխայի համար նախատեսված կրթական հաստատության նախագծային փաստաթղթի մշակման նպատակով, ոնց ասեք, եթե դեպքում այդ ժամանակ կասեմ։ Կարող եմ զեկուցվող դարձնել։ Համաձայնեք, շատ լավ, շատ լավ։ Այլ առաջարկություններ չկան, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարցերի փաթեթը, հարց համար 7, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու մասին հարցը, զեկուցող արտահարդարության նախարար Ռուստամ Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծով կանոնակարգում ենք ծանր հիվանդության հիմքով կալանավորված անձանց կալանքից ազատման հարցի քննության ժամկետը և ծանր հիվանդության հիմքով հետակա բաժը կրելու դատապարտյալի իրավունքի մասով ժամկետների կանոնակարգումը, մասնավորապես առաջարկվում է, հունվարին ունեցել են 2 ցավալի դեպք, երբ որ ծանր հիվանդության հիմքով դատապարտյալները մահացել են, և այդ 2 գործով էլ նիստը դատարանի կողմից նշանակվել է 20-25 օր հետո, բայց այդ ընթացքում դատապարտելը արդեն մահացել է։ Մեր նպատակն է կանոնակարգել հստակ ժամկետները, որպեսզի կալանավորված անձանց և դատապարտյալների ծանր հիվանդության դեպքում համապատասխան գործընթացը տևի շատ արագ, մասնավորապես կալանավորված անձի դեպքում
վարչակազմի միջոցով միջնորդությունը ներկայացվի հսկող դատախազին, և հսկող դատախազը պարտավոր է անհապաղ միջնորդություն ներկայացնել դատարան, անհապաղ, բայց ոչ ուշ, քան հաջորդ օրվա ընթացքում, և դատապարտյալի դեպքում էլ նույնը, քանի որ այս դեպքում արդեն դատախազ չկա, դատարանին պետք է ներկայացվի համապատասխան միջնորդությունը, կրկին դատարանը պարտավոր է որոշում կայացնել անհապաղ, բայց ոչ ուշ, քան հաջորդ օրը։ Այս փոփոխության արդյունքում կունենանք արագ պրոցես, որ ծանր հիվանդության դեպքում հարցերը կանոնակարգվեն շատ արագ արդյունավետ։ Շատ կարևոր նախագիծ է։ Համեցեք, պարոն Թաթյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Նախագիծը ինքնին այս կարգավորումներով փաստը ողջունելի է։ Այս խնդիրը մենք միշտ ունեցել ենք, և այս նախաձեռնությունը կարևոր է, բայց և իհարկե կնպաստի ծանր հիվանդության հիմքով կալանավորված անձանց իրավունքների ապահովմանը, որովհետև դատապարտյալների մասով չկա, կար ներողություն և կալանավորված անձանց մասով չունեինք, և նախարարը ճիշտ նշեց նաև այդ մտահոգիչ թվեր դեպքերի հետ կապված։ Բայց, պարոն վարչապետ, ես ունեմ մի քանի նկատառում։ Առաջինը, ես կարծում եմ այս նախագիծը մի քանի սկզբունքային առումով պետք է փոխվի, որովհետև կարող է նույնիսկ սահմանադրության հետ կապված խնդիրներ առաջացնել։ Տեսեք, ինչպես է կարգավորումն առաջարկվում։ Առաջին օղակը հանձնաժողովն է, բժշկական հանձնաժողովը, որը տալիս է եզրակացություն, այո կամ ոչ, կարճ ասած։ Եթե հանձնաժողովը ասում է այո, գնում է քրեակատարողական հիմնարկի միջնորդագրի հիման վրա դատախազին։ Սա լավագույն սցենարն է, այսինքն որ այսպես կանաչ լույսով գնում է։ Եթե հանձնաժողովը ասում է ոչ, ապա այդ եզրակացությունը դատախազին չի հասնում։ Հետևաբար ստացվում է հանձնաժողովի եզրակացության հիման վրա մարդը չկարողացավ իր զրկվեց, իր գործը դատախազի կողմից քննելու հնարավորությունից։ Հիմա մենք ասում ենք, անգամ ոչի դեպքում թող գործը գնա դատախազին, և դատախազը որոշի, որովհետև և դատախազը քննարկի անգամ բացասականի դեպքում։ Արդարադատության նախարարության մեր գործընկերների հակափաստարկն այն է, որ միևնույնն է, հանձնաժողովի նույն շրջանակն է որոշելու, և արդյունավետություն այդ դեպքում կորում է։ Բայց ես կարծում եմ, որ միևնույնն է, պետք է, քանի որ նաև չի էլ կարգավորված այդ կարգն էլ մեզ ուղարկել են մեր գործընկերները, չի էլ կարգավորված, թե մարդը հանձնաժողովում քննելու փուլի ժամանակ մասնակցում է արդյոք այդ նիստին, թե ոչ, և ինչ ընթացակարգով, ճիշտ է ինքը կարող է դիմել, բայց մասնակցությունը մասնավորապես ինքը պետք է կոնվենցիոն պահանջներին համապատասխան մասնակցելու հնարավորությունն ունենա, նյութերին ծանոթանա, բացատրություններ տա, առարկություններ ներկայացնի և այլն, առավելևս այդ նույնը ունենա դատախազի մոտ։ Նախարարը բերեց նաև դատարանի օրինակը, որը ազատազրկվածների ձեպքում այսօր կա։ Հլա ես հիմա մենք մտածում ենք, ես դիմեի սահմանադրական դատարանի հարցը նույնիսկ քննարկում, դեռ այս նախագծից առաջ, որովհետև այդ դեպքում էլ նույն մեխանիզմը, եթե հանձնաժողովը ասում է ոչ, վերջ, այլևս այսպես բլոկ է դրվում, այլևս չի կարմիր լույս է վառում, այլևս չի գնում հասնում այն մարմնին, որը քննելու իրավունք ունի։ Ամփոփելով ասեմ, որ կարծում ենք այս դեպքում հնարավորություն անձը պետք է ունենա այդ լսվելու իր հնարավորությունը, մանավանդ դատախազի այդ լիազորությունը հայեցողական է, և անգամ հանձնաժողովի այո ասելու դեպքում դատախազը կարող է մերժել, որովհետև դատախազը այլ հիմքերով էլ է առաջնորդվում, հանցանքի կատարման ծանրություն և այլն։ Եվ մենք ասում ենք, եթե այդ հիմքերի համակարգը ամբողջությունը կա, այդող գնա բացասականի դեպքում էլ դատախազի մոտ, այնտեղ որոշումը կայացնի, կարող է դատախազը հանձնաժողովը ինչ-որ մարդը ճիշտ առարկություններ ներկայացնում և միգուցե այլ լուծում է ստանում, ամեն դեպքում երաշխիքները ավելի ուժեղ են այս դեպքում։ Շնորհակալություն։ Գլխավոր դատախազը ինչ կարծիք է։ Պարոն վարչապետ, չեմ կիսում մարդու իրավունքների պաշտպանի ներկայացրած դիրքորոշումը, որտեղ խափան միջոցը փոփոխելու լիազորությունը բոլոր դեպքերում դատախազն ունի, ընդ որում հիվանդության առկայություն կլինի կամ չի լինի։ Կոնկրետ այս նախագիծը հրատապ ռեժիմով կարգավորում է ծանր հիվանդության առկայության հարցերը։ Հիմա եթե հանձնաժողովը տվեց եզրակայություն, որ առկա չէ ծանր հիվանդությունը, որևէ այլ պայմաններում այդ անձի խափան միջոցի վերանայման անհրաժեշտություն եթե կա, դատախազը ոչ մի դեպքում զրկված չի դրանից։ Այսինքն սա ոչ թե սահմանափակում է, այլ սա կոնկրետ մի իրավիճակ շատ հիմնավոր կերպով առավել օպերատիվ դատախազի ուշադրությանն արժանացնելու անհրաժեշտություն է ստեղծում։ Այսինքն նկատի ունեք, առողջական դեպքը միակ պարագան է, որ դատախազը այլ մասնագիտական եզրակայության կարիք ունի, մնացած դեպքերում ինքը կարող է որոշել, որ այդպես է և իրականացնել, հա։ Միանշանակ դա այդպես է առողջականի վերաբերյալ, բայց ուզում եմ ասեմ, նույնիսկ առողջական խնդիրներ չլինելու պարագայում էլ, ապահան միջոցի վերանայման անհրաժեշտության բազում այլ հիմքեր կան։
Խնդրեմ, պան Բադաս։ Պան վարչապետ, բանը նրանում է, որ մարդու իրավունքների պաշտպանի հետ ես համաձայն եմ, բայց այս օրենքի կարգավորման առարկան և այն ինչի մասին խոսում է պարոն Թաթույանը, լրիվ այլ նախագիծ է, եթե նման նախագիծ կներկայացնի պարոն Թաթույանը, կարող ենք քննարկել, բայց սրա կարգավորման… Ինչն է տարբերությունը նախագծի և քննարկման։ Ինչպես նշեց պարոն Դավթյանը, խնդիրը նրանում է, որ ստեղ մենք արագացնում ենք պրոցեսը։ Նախ բաներ կա, որ նաև համաձայն չեմ, որովհետև եթե բացասական եզրակայություն է հանձնաժողովի, տվյալ դատապարտելը ամեն դեպքում կարծում է, որ ինքը պատժի կրման հետ անհամատեղելի հիվանդություն ունի, ինքը կարող է պրոցեսը շարունակել, ինքը կարող է նորից դիմել, նորից պահանջել, որպեսզի եզրակայություն անցկացվի, այսինքն իր իրավունքները պաշտպանելու բոլոր արդյունավետ միջոցները կա։ Եթե հանձնաժողովը արդեն տվել է, որ չէ, չունի տվյալ անձը պատժի կրման հետ անհամատեղելի ծանր հիվանդություն, գնա դատախազին, որ դատախազը ինչը որոշի, այսինքն այս պրոցեսը պետք է կարգավորվի։ Հանձնաժողովը մասնագիտական է։ Այո։ Այսինքն առողջապահական հանձնաժողովը տարբեր համամասնություններով ձևավորված։ Այդ այս դեպքում եթե բանը եթե բժիշկը որոշել է, բժիշկները որոշել են, որ ինքը հիվանդ չի, դատախազը ո՞նց որոշի, որ ինքը հիվանդ է։ Ամեն դեպքում ծանր այդ ծանր հիվանդությունից չունի։ Ամեն դեպքում, եթե կալանավորվածի մասին է խոսքը, քրդատի շրջանակներում փորձաքննությունը կարող են նշանակել քնիչը կամ դատախազի ցուցումով քնիչը, այս դեպքում այլ նախագծի մասն ենք խոսում, այսինքն ստեղ ընդհանրապես խնդիրը հետևյալն է, երբ որ արդեն հաստատվում է, որ մասնագիտական հանձնաժողովի կողմից, որ անձը կամ կալանքի հետ անհամատեղելի ծանր հիվանդություն ունի, կամ պատժի կրման հետ անհամատեղելի ծանր հիվանդություն ունի, այդ պրոցեսը արագ գնա որոշում կայացնողները, որոշում կայացնեն։ Այս նախագծը, այսինքն ընդհանցակարգերի պատճառով մարդու հետ բան տեղի չունի։ Այո։ Խնդրեմ, պարոն Թաթուլ։ Պարոն վարչապետ, իմ ասածը հետևյալն է։ Ես ասում եմ, նախ ոչ թե բարդացնել, այլ ես հակառակ ավելի լավ բան եմ առաջարկում։ Ես ասում եմ, եթե հանձնաժողովը նույնիսկ ասում է, չէ, այդ թող էլ գնա դատախազի մոտ, որ դատախազը վերջնականը որոշի, որովհետև խնդիրը այն է, որ պարոն Դավթյանը ճիշտ նշեց, կա այլ հնարավորություն, բայց դա այնքան լայն է ձևակերպված, պարոն վարչապետ, այս օրենքը ասում է, գործող քրդատ օրենսգիրքը ասում է, խափան միջոցը վերացվում է, երբ վերանում է դրա անհրաժեշտությունը։ Մի հատ նայեք ինչ լայն է, ամենայն հարգանքով գլխավոր դատախազի և կանխավարկածը հարգանքի այդ իրավակիրար պրակտիկայի առումով ունենալով դատախազների նկատմամբ, այնքան լայն է ձևակերպումը, որ այս կոնկրետ հիմքով մենք բերել ենք շատ լավ է, լավ գործ ենք սկսել, կարգավորում ենք, եւ ասում ենք բացասականի դեպքում էլ թող գնա հակառակը, դա դատախազին կօգնի, այլ ոչ թե մենք բարդացնենք, ասենք ոչ, թող գնա հետ, դատախազային ընդհանուր, եթե վերանում է անհրաժեշտությունը, մի հատ այդ ընդհանուր հիմքերով կքննարկի, կորոշի, հետո հիմա կքննարկի, ինչ տարբերություն, ավելի լավ, մարդուն մենք չենք զրկում որոշում կայացնողի առաջ կանգնելու և որոշում կայացնողի կողմից լսվելու հնարավորությունից։ Սա կարևորագույն իրավունք է։ Մանավանդ այդ հանձնաժողովի կարգում դուք նշեցիք, մեր գործընկերները այո մշակել են կարգը, բայց այնտեղ մենք լիքը նկատառումներ ենք էլի ներկայացրել, այդ հանձնաժողովի ձևավորման համամասնությունը, այնտեղ վարույթն իրականացնող մարմինը, օրինակ ինքն էլ, օրինակ մենք ասում ենք, թող դատախազն ինքն էլ մի հատ դիմի իր նախաձեռնությամբ այդ հանձնաժողովում, կարող է դատախազ իր աշխատանքի ընթացքում գտնում է, որ պետք է փորձաքննություն արվի, մի հատ հասկանանք հիվանդության հիմքով կա թե չէ, այսինքն հակառակը մենք ասում ենք ճկունաս ենք մեխանիզմը եւ ավելի քան որ պրոցեսը սկսենք, թող գնա այդ մարդը որ կոմիտեում քննարկվել է հարցը։ Կոմիտեում քննարկվել է, մենք ուղղակի այս արտակարգ դրության պատճառով օրեր կարծեմ փոխվել, մենք հնարավորություն չենք ունեցել օրի փոփոխության։ Ինչ անենք, հետ գնանք կոմիտեում տանենք նորից քննարկում, թե հետագա քննարկումներին, թե աշխատեքին։ Թող առանձին նախագիծ ներկայացնի մարդու իրավունքների պաշտպանը, քննարկենք, ամեն դեպքում ես չեմ կարծում։ Ամեն դեպքում, եթե այս նախագիծը չի ընդունվում այս ձևով, այդ դատապարտյալի և կալանավորված անձի վիճակը ավելի վատ է մնում։ Ես կարծում եմ, եթե հետագա կարգավորման կարիք կա, իսկապես կամ այս ընթացքում ազգային ժողովում փորձեք աշխատել այդ թեման։ Անհասկանալի է, եթե մասնագիտական հանձնաժողովը ասելա ոչ, ես հիմա դատախազն եմ, ուղարկեցին ինձ, որ մասնագիտական հանձնաժողովը ասում է ոչ, չկա ծանր հիվանդություն, հիմա դատապարտելը կարա փորձի վարչական դատավարության կարգով հանձնաժողովի որոշումը բողոքարկել, դիմի բժիշկին, պոակին, դիմի նախարարություն, ասի պոակը լավ չի աշխատում, այսինքն բոլոր գործընթացները նորից այդ պրոցեսը անցնելու և հասնելու, համոզելու բոլորին, որ ունի այդ հիվանդությունը, ունի, բայց դատախազին ուղարկել ոչ պատասխանը, որ դատախազը ինչ անի, իր որ լիազորության շրջանակներում, որ օրենքով ղեկավարվելով, սա… Խնդրեմ, պարոն Դավթ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ ճիշտ նկատեցիք, մենք այսօր եղած իրավիճակից մի հատ լուրջ ու կարևոր ու օպերատիվություն պահանջող ընդառաջ քայլ ենք անում, հիմա այս ընդառաջ քայլ անելը
արկախենք դրան զուգահեռ այլ հնարավորությունները նախատեսելու, նախ այո, տեսականորեն բացառված չի, որ վաղը մյուսօր մյուս հնարավորություններն էլ քննարկվի պարոն Թաթոյանի առաջարկած, բայց կազմակերպական առումով նույնիսկ մինչև այս նախագծի մշակումը, մինչև գնալը, մենք արդեն նամակներով պատկան մարմինների հետ այդ պայմանավորվածությունները ձեռք բերել ենք, այսինքն սրահանրաժեշտությունը կա ժամ առաջ այս խնդիրը լուծելու։ Եվ երկրորդ, ինչ վերաբերում է կալանքը վերացնելու հիմքերին, պարոն Թաթոյանը շատ ճիշտ նկատեց, բավականին ընդարձակ հիմնավորում պատճառաբանություն կա նշված խափանմիջոցի փոփոխության համար, դե բայց այդ դեպքում, բայց այդ ընդհանուրի մեջ, նախ եթե ընդհանուրը գնահատվում, շատ լավ, ուրեմն ավելի մեծ են հնարավորությունները այդ խափանմիջոցը անհրաժեշտության դեպքում վերացնելու, բայց կոնկրետ դեպքում մենք խոսում ենք կոնկրետ հիմքով, այսինքն ծանր հիվանդության հիմքով խափանմիջոցը վերացնելու, իսկ այդ ծանր հիվանդության փաստը մենակ այդ հանձնաժողովի եզրակայությամբ կարող է ֆիքսվել։ Այս մասով էլ պատասխանեմ, էլի պարոն վարչապետ, շնորհակալ եմ։ Առաջինը, մեր հարգելի պարոն Բադասյանը, հարգելի պարոն Դավթյանը բերում են պատճառաբանություն, ինչ են ասում, ասում են, քանի որ բժիշկները ասել են ոչ, էլ իրավաբանը ինչի պետք է ասի, այո, օրինակ, սա է ըստ էության։ Ինչպես, ինչ։ Եթե բժիշկները ասել են ոչ, հիմա եթե բժիշկը ասում է, որ մարդը կորոնավիրուսով հիվանդ չի, դա տախազը ինչի վրա ասի, չէ, հիվանդը։ Հիմա հետևյալը, իմ ասածը որն է, ես ասում, նախ այս փաստարկին կամ միանշանակ հետևյալ ավտոմատ հակափաստարկը, բա եթե բժիշկները ասում են ոչ, դուք ասում եք դե բերեք արդեն մերժենք, բա ինչ է այդ դեպքում, եթե բժիշկը ասում է, այո, դուք հնարավորություն եք տալիս դատախազին մերժել, այսօր կա, որտեվ իրավունք է գրած դատախազին, և քնչական կոմիտեն այդ նկատառումը ներկայացել է, արդարադատության նախարարությունը ասել է չի ընդունվում, այս մեկ։ Երկրորդը, որ նաև կարևոր է, դատախազը, ես նախ մտածում էի հակառակը, պարոն Դավթյանը դրական կարձագանքի սրան, որովհետև մենք հակառակը, մենք ասում ենք, լավ է, այո, օպերատիվ է, սա ամեն ինչ նորմալ է, բայց ասում ենք, այդ օպերատիվությունը ավելի է արագացնում, երբ որ դատախազը ոչ թե բժիշկ ասում է, չէ, մի հատ մերժենք… Դատախազը, ես գիտեմ ինչի կողքի, որովհետև այդքան էլ այդ բանա, չէ, ծանրաբեռնվածությունը, չէ, կակ… Պարոն վարչապետ, ներողություն, բայց եկեք հետևյալ ձևն այնք, ախր մենք այդ մարդուն ասում ենք չէ, նորից այդ մարդը պետք է երկրորդ փուլով պտտվի այդ հիվանդությունները վրան, գա, էհենա հիմա եկելա պրոցեսը, բերենք մի անգամիշ լուծումը տանք, դրանից բացի, պարոն վարչապետ, պարոն Դավթյան ասում է, ընդարձակ նախատեսել ենք և դա շատ լավ է, հարգելին պարոն Դավթյան, իմ զեկույցներում և այլն բոլոր տեղերում այդքան կա, որ այդ լիազորության հետևից մենք օրինակ մեր աշխատակազմը այդքան ընկնում է, առանց դա դատախազական հսկողությունը այս փուլում պատժողական ընդհանուր առմամբ բնույթ ունի, մենք ասում ենք բերեք վերականգնողական արդարադատության նաև այդ քայլերից մեկն է, և նոր նախագծի անհրաժեշտություն չկա, ստենդ համենեմ այդ նախադասություն են գրում, ասում ենք անգամ հանձնաժողովի ոչի դեպքում թող չգնա, հիմա կարող ասենք ընդեղ չգիտեմ կոռուպցիոն ռիսկեր ա եղել, հազարը մի բան ա եղել, թող գնա դատախազը ընդորում, իմանել ու վերջ, էլի ներողություն, մենք ոչ թե ասում ենք այս դեպքում թող դատախազը ինքը ազատի, այլ մենք ասում ենք թող դատախազը պատվիրի կամ հանձնարարի մի հատ նորից անեն այդ հանձնաժողովի եզրակացությունը, մի գուցե ավելի կասկածները առաջացել, նաև այդ կարանք դիտարկել։ Կներեք, այդ վերջին նախադասությունը մի քիչ ինձ բան արեց, շատ լավ, հանձնաժողով բացասական եզրակացություն է տալիս, դատախազը ասում է մի հատ էլ արեք, մի հատ էլ է բացասական եզրակացություն տալիս, ասում է մի հատ էլ արեք, մի հատ էլ է բացասական եզրակացություն տալիս, ասում է մի հատ էլ արեք, հենա թող ասենք բանը, գլխավոր դատախազ նաև բժիշկ է, պրծնենք դրան։ Չէ, ես ախր չեմ հասկանում, ես փաստարկն է, որտեվ այդ հարցը հենա լուծել, վերջացել ենք, մի հատ էլ ընդամենը բացում։ Լավ, եկեք սենց անենք, էլի, եկեք կոմիտեում հետ տարեք, նորից քննարկեք, ինչի չէ, եթե դրա պատճառով պետք մարդու իրավունքների պաշտպանի դիտարկման և դիտողության պատճառով պետք է մարդու իրավունքները խախտվեն, էդ էլ երևի այս նոր աշխարհի առանձնահատկություն, հումորա, հումորա, պարոն Թաթոյան, ես ասում եմ, եթե… Եվ Հայաստանին չի վերաբերվում։ Այո, չէ, նկատում եմ, որ լավ կարգավորումը ոչինչ թող մի շաբաթ էլ ուշ լինի։ Խնդրեմ, պարոն վարչապետ, ես առաջարկում եմ ամեն դեպքում այս նախագիծը գնա, որովհետև ոտքի վրա ուղղակի մի նախադասություն ավելացնելով չի լինի, մենք չենք կարող այդ մի նախադասությունը ավելացնենք, թող պարոն Թաթոյանը համապատասխան նախաձեռնությամբ հանդես գա, ես վստահ չեմ, որ դա դատախազի տիրույթում է, եթե դա վարչական մարմինն է, այդ հատվածը վարչական վարչարարության պրոցեսը, միգուցե վարչական ակտ ընդունելու պրոցես դնենք, վարչական դատավարությունով արդյունավետ բողոքարկման կարգ սահմանենք, բայց հիմա մենք սրանով քննարկում ենք ընդհանրապես ժամկետների արագացման հարցը,
մենք ինչի նորից տանենք կոմիտեն, նորից այդ հարցը քննարկենք։ Հիմա այս գնա առաջ, նորից մյուս կոմիտեին բերենք նախագիծ արագացված կարգով, եթե դա այդքան կարևոր է։ Պարոն Ավինյան, խնդրեմ։ Պարոն Մադասյան, կարծում եմ տանենք կոմիտե եւս մեկ անգամ քննարկենք, որովհետեւ բովանդակային հարցեր են վերջում, եթե պարզվի կոմիտեին, որ այո, մեկ այլ նախագծով պետք է գա կառավարության նիստ, կգա մեկ այլ նախագծով պարոն Թաթյանի առաջարկով։ Եթե այդ քննարկումը, որ էլի երկար կարատևի, ուղղակի բոլորի ժամանակը խնայելու համար, չեմ կարծում, էլի որ մեկ շաբաթը տենց հրատապության մենք վարվող ինչ-որ հարց ունենք, մեկ շաբաթ կարող ենք հետաձգել։ Հանավանդորն է փոխացեք եղել, տենց որ արդարը լինի։ Կոմիտեին չէ, հարգելի պատճառով չեն եղել փաստորեն կոմիտե։ Ես էլ չեմ եղել, պարոն վարչապետ։ Գրավորել չեն ներկայացրել միջև կողմից։ Լավ, ոչինչ, լավ, եկեք մարդու իրավունքների պաշտպանի իրավունքները չսահմանափակենք։ Այո, իրավունքները կառավարությունը ամենայն հարկակով չի կարող սահմանափակել։ Պարոն վարչապետ, ո՞նց ասեք։ Մենք ներկայացրել ենք գրավոր, շատ անկեղ գրավոր ներկայացրել ենք մեր, եւ ուզում եմ մի բան էլ ասել, էլի նախարարության մեր գործընկերների հետ շատ լավ աշխատել ենք, այնտեղ պրոֆեսիոնալները, մերոնց հետ ստեղուղակի խնդիրը վերջնական լուծումների մեջ ընդամենը։ Եղավ, կոմիտե, հետ գնաց կոմիտե։ 7-րդ հարցը, բայց խնդրում եմ հաջորդ տանք, համեցեք։ Իհարկե ոչ մի կերպ չեմ կարող կիսել մարդու իրավունքների պաշտպանի գնահատականը, որ ղեկավար միջոցների հետ կապված մենք մեղադրական թեկում ունենք։ Դրա մասին բազում հիմնավորումներ կան, վերջին տարիների վիճակագրությունը, այդտեղ մենք նույն մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներն են դրա մասին վկայում։ Բայց հետաքրքիր է, որ այդպիսի դիրքորոշում ունենալով հանդերձ մարդու իրավունքների պաշտպանը բոլոր դեպքերում ունում է ու ցանկանում է, որ այդ մերժման պարագայում էլ նույնիսկ դատախազ այդ հարցին մոտենա։ Հիմա եթե մեղադրական թեկում ունի, էլ մերժման պարագայում ինչ է կուզում դատախազի տիրույթում դա հայտնվի։ Լավ, դեք ոնց որ արդեն այս ֆորմատով էլ չարժի ավելի երկար քննարկել, կոմիտեում քննարկեք, լուծում տվեք։ Հարց համարուրդ, գույքի նվիրատվության մասին հարց, զեկուցող արտադրության նախարար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն։ Գույքի նվիրատվության մասին կառավարության որոշման նախագծով Սպանդարյան կայարանի երկաթգծի հարևանությամբ 15 հեկտար տարածքը, որը Երևան համայնքի սեփականությունն է, առաջարկում ենք տրամադրել արտադրության նախարարությանը, որ մեր հակակոռուպցիոն դատաիրավական ռազմավարություններից բխող շինարարության նպատակներով։ Ի սկզբանե մենք նշում էինք, որ Սիլիկյան թաղամասում պետք է կառուցվի նոր քրեակատարողական հիմնարկ, որի արդյունքում Նուբարաշեն ԿԿՀ-ի և դատապարտյալների հիվանդանոց ԿԿՀ-ները կլուծարվեն և համապատասխան լրակազմերը կտեղափոխվեն նոր քրեակատարողական հիմնարկ։ Մենք որոշակի գույքագրում ենք արել տարածքների քրեակատարողական ծառայության ենթակայության ներքո, և Էրեբունիում և Աբովյանում համապատասխան տարածքներ կա, որտեղ ևս դիտարկում ենք որոշակի շինարարություն անելու, և ընդհանրապես նախագիծը փոխվեց այն առումով, որ մենք առաջարկում ենք Սիլիկյան թաղամասում կառուցել հակակոռուպցիոն կոմիտեի և հակակոռուպցիոն դատարանի շենքերը, իսկ Էրեբունու տարածքը և Աբովյանի տարածքը դիտարկել նոր քրեակատարողական հիմնար կառուցելու առումով։ Դրա համար այս կոնկրետ այս նախագծի շրջանակների հիմնավորները փոխվել է, որպեսզի տարածքը տրամադրվի հակակոռուպցիոն կոմիտեի և դատանի շինարարության, որտեղ դրանք ռազմավարությամբ ավելի շուտ գործող են։ Այսինքն քրեակատարողական հիմնարկը այդտեղ մերձակայքում չի կառուցվելու։ Մենք որոշակի քննարկումներ ենք ունեցել տարբեր գերատեսչությունների հետ, այդ Սիլիկյան թաղամասի շրջակայքում որոշակի բնակելի շենքերի շինարարությունը նախատեսում, կարծում ենք, որ քրեակատարողական հիմնարկի համար ավելի ճիշտ տարածք ընտրելու տեսանկյունից ավելի լավ է Էրեբունիում, որտեղ այդ տարածքը բավական այնպիսի դիրքում է, որտեղ շփում այլ տարածքների հետ չկա եւ ապա։ Բայց այնտեղ ուրիշ գաղափար կար, չէ՞, որ քրեակատարական հիմնարկներին մոտ լինեն դատարանները, որպեսզի այդ լոգիստիկ պրոցեսների ընթացքում համ ֆինանսական միջոցներ են խնայում, համ անվտանգության հետ կապված հարցը։ Հիմա ապաստորեն ամբողջ
ծրագիրը փոխվելա, հա։ Մենք ռազմավարությամբ այդպես չենք ֆիքսել, որ դա տան ու դա գաղափար էր, որը քննարկվում էր, նաև շատ կարծիքներ կա, որ նպատակը արմար չի դա տան ու քրեակատարողական հիմնարկը մի տարածքում լինի, տարբեր առումներով, դրա համար մենք բոլոր քննարկումների արդյունքում եկանք այն եզրանգման, որ նպատակը արմար է Սիլիկյանում այս շենքերի շինարարությունը սկսել, Աբովյանում կամ Էրեբունիում քրեակատարողական նոր հիմնարկ։ Լավ, ամեն դեպքում գույքը ընդունենք, բայց եկեք այդ հարցը մի հատ համապարփակ նայենք, որովհետև իսկապես այդ հսկայական միջոցներ են ծախսում մեղադրյալներին, ամբաստանյալներին կալանքի վայրից դատարաններ տանելու, դա անվտանգության հետակապված մանավանդ երթևեկության։ Դե ամեն դեպքում հակակոռուպցիոն դատարանը մասնագիտացված դատարանա լինելու, պետք է նայենք, եթե այդպիսի մոտեցում լինի, քանակով ամենաշատը որտեղ է կալանավորում, դա էլ դժվար է, որ այդ դատարանը շատ լավ, խնդրեմ պարոն Պապիկյան։ Անվարչապետ, իրականում իմ հարցը վերաբերում էր տարածքային համաչափ զարգացման ու դրա հնարավորությունը Երևանից դուրս դիտարկել, բայց քանի որ դուք նշեցիք, որ շատ են Երևանում ու Երևանում հիմնականում պրոցեսը տեղի ունենում, հարցը փակվեց թերևս։ Անվարչապետ, ես այսօր պարոն Վարդասյանին ասել եմ սրա մասին, իրականում ես առաջարկել եմ, որպեսզի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի շենքային պայմանները ևս այդ ծրագրի մեջ ներառեն, ես կուզեի ես առաջարկ այստեղ հնչեցնել եւ նաեւ առաջարկել ձեզ քննարկել այդ տարբերակը։ Այսինքն հակակոռուպցիոն դատարանի մոտ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի համար էլ շենք կառուցենք, հա։ Մենք սկզբունքորեն առարկություն չունենք, դե բայց հանձնաժողովի կարծիքն էլ լսենք, մի հատ տեսնենք իրենք ինչ կարծիք են։ Իրենք ուզում են նոր շենքային պայմաններ բաց։ Դե ճիշտ կլինի նոր շենքային, հիմա նոր կառույց։ Այո, այդ նախագծային հարցերում պետք է ինձ թվում է մի քիչ ավելի մանրամասն աշխատենք, էլի, որովհետև հետո կառուցելուց հետո չպարզվի, որ քաղաքաշինական բաստողումներ ենք թույլ տվել, որի պատճառով պիտի վնասներ կրենք։ Խնդրեմ։ Այդ առումով, պարոն վարչապետ, ձեր վերջին դիտարկման մասով, մենք միջազգային նմանատիպ կառույցներ կառուցելու փորձն ենք հիմա ուսումնասիրում մեր գործընկերների հետ, այսինքն շենքային պայմանները ինչպիսին պետք է լինեն, ինչպիսի առանձնացված սենյակներ, ինչպիսի աշխատանքային պայմաններ աշխատակիցների համար, որ բոլորովին նոր լուծումներով լինի, նույնը վերաբերում է քրեակատարողական։ Շատ լավ, այս պահին գույքը նվիրատվությունը ընդունելու մասին է խոսքը, եկեք որոշումը կայացնենք եւ պայմանավորվենք, որ հետագա քննարկումը ավելի բան կանենք։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 17-ը, գործունեության իրականացման ծանոթման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծի վերաբերյալ կառավարության դիրքորոշումը զեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 17-րդ հարցը անդրադառնում է 3 կարևոր փոփոխությունների։ Առաջինն այն է, որ այսօր կոնյակ և կոնյակի սպիրտ արտադրողները հենց արտադրության առաջին տարուց պարտավոր են վճարել տարեկան պետական տուրք 10 միլիոն դրամ գումարով, և սովորաբար, եթե դա նոր արտադրող է, ապա 3 տարի և ավել է պահանջվում, որ գինուց մինչև կոնյակի արտադրության հասնի։ Այսինքն կոնյակ արտադրելու համար նախապատրաստական շրջանում առնվազն 30 միլիոն դրամ է վճարում, մինչև հասնի այդ արտադրված կոնյակը իրացնելու տարվան։ Համապատասխանաբար մենք առաջարկում ենք այդ կարգավորումը փոխել և սահմանել, որ այդ առաջին արտադրության, բայց ոչ իրացման տարիների ընթացքում տուրքի գումարը կազմի ոչ թե 10 միլիոն դրամ, այլ 50 հազար դրամ։ Համապատասխանաբար այս փոփոխության ուժով այդ արտադրողները, որոնք նոր են որոշում կոնյակի սպիրտի կամ կոնյակի արտադրությամբ զբաղվել, առաջին 30 միլիոն դրամը վճարելու փոխարեն կվճարեն ընդամենը 150 հազար դրամ։ Երկրորդ առաջարկվող փոփոխությունն այն է, որ մեղրից թորված ալկոհոլային խմիչքների արտադրության համար սահմանված պետական տուրքի տարեկան գումարը կազմում է 15 միլիոն դրամ։ Մենք ունենք մրգային օղիների դեպքը, երբ որ դա համարում ենք եւ առանձնահատուկ Հայաստանի տնտեսության պայմաններում նոր զարգացման եւ նոր զարգացող հնարավորություն,
ավելի շատ նմանեցնում ենք մեղրից ալկոհոլային խմիչքների արտադրությունը մրգերից ալկոհոլային խմիչքների արտադրելու առանձնահատուկ ոլորտին, եւ այս դեպքում նույնպես առաջարկում ենք սահմանված տարեկան պետական տուրքի գումարը 15 միլիոն դրամի փոխարեն սահմանել 50,000 դրամ, եւ երրորդ կարգավորումն այն է, որ մենք այսօր ունենք այնպիսի պահանջ, որ եթե մեկը զբաղվում է միաժամանակ կոնյակի կամ կոնյակի սպիրտի արտադրությամբ, բայց միաժամանակ նաև ալկոհոլային այլ խմիչքների օղու մասնավորապես արտադրությամբ, եւ օրենքը թույլ է տալիս, որ մինչև գործնեության վերաբերյալ ծանուցումը հայտարարի, որ միաժամանակ երկու գործնեությամբ է զբաղվելու, եւ ոչ թե վճարի գումար պետական տուր 25 միլիոն դրամ, այլ վճարի այդ երկուսից առավելագույնը, որը կոնյակի համար նախատեսված 15-ն է, այդ իրավունքը ունենալով հանդերձ, եթե սկզբից արտադրողը վճարել էր միայն պետական տուրք, օրինակ կոնյակի արտադրության հետ համար, բայց տարվա ընթացքում որոշում է նաև արտադրել օղի և դիմում է, ծանուցում է այդ երկրորդ արտադրությամբ զբաղվելու համար, քանի որ ի սկզբանե չէր նշել, որ երկուսով միաժամանակ պետք է զբաղվի, առաջ է գալիս երկրորդ 10 միլիոնը վճարելու անհրաժեշտություն, ըստ օրենքի պահանջի։ Մենք հիմա հստակեցնում ենք, որ եթե տարվա ընթացքում նա այն բարձր պետական տուրքը վճարած լինելով 15-ը պայմանականորեն համարենք, որոշում է զբաղվել երկրորդ արտադրությամբ, ապա նման կարգավորման կարիք չի լինում լրացուցիչ վճար կատարելու, այլ պարզապես լրացուցիչ ծանուցում է կատարում, և այդ նույն 15 միլիոն դրամի ուժով շարունակում է արտադրել կոնյակ և օղի։ Սրանք այն երեք հիմնական կարգավորումներն են, որ այս նախագծով կարծում ենք կարևոր կարգավորումներ, առաջարկում ենք փոխել գործող օրենքները, և ուզում եմ, պարոն վարչապետ, զեկուցել նաև, որ սա այն կարևոր հարցադրումներից մեկն է, որ բիզնեսի հետ մեր քննարկումների ժամանակ գինու արտադրողները գինու արտադրությամբ զբաղվող տնտեսվարողները բարձրացրել էին, շեշտելով, որ եթե այս կարգավորումները սահմանենք, ապա նրանցից շատերը իրենց վերամշակման մեկ աստիճան բարձր մակարդակի կանցնեն, որը կոնյակի արտադրությունն է։ Շնորհակալ եմ, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարցեր նախագծի վերաբերյալ չկան, խնդրեմ պան Գևորգյան։ Շնորհակալություն։ Մենք կոնյակի շուկայի ուսումնասիրության արդյունքում նման առաջարկել էինք ու շատ ողջունել էր նախագիծը, բայց մենք նաև առաջարկել էինք, որ կոնյակ արտադրողների պետական տուրքի սահմանաչափը 10 միլիոն ևս նվազեցվի, բայց պայմանով, որ ամբողջական վերահսկողություն դրվի կոնյակի արտադրության ամբողջ գործընթացի վրա, որտեղ ուսումնասիրության արդյունքում անհանգստացնող երևույթներ էինք նկատի, ինչի մասին նաև ներկայացրել էինք կառավարությանը։ Այսինքն մենք ասում ենք 10 միլիոնը կախված փոքր մեծ արտադրությունից չի փոխվում, իսկ եթե վերցնենք, որ տուրքը պետք է սահմանվի կոնկրետ ծառայության համար վճար, ոչ թե պետության կողմից հարկային միջոց, նշանակում է պետք է այդ տուրքը նվազեցվի, բայց ամբողջական վերահսկողության համակարգ պետք է դրվի, որպեսզի կարողանանք վերահսկել կոնյակի արտադրության ամբողջ պրոցեսը, սկսած խաղողի մթերման գործընթացից, գինենյութի ստացման գործընթացը, սպիրտի ստացման այդ գործընթացը, այսինքն թորում, և դրանից հետո է կոնյակի արտադրության գործընթացը, եթե այդ ամեն ինչը վերահսկենք, տուրքի հատվածն է պետք է նվազեցնել, ոչ թե միայն առաջի 3 տարվա համար, ինչը շատ կարևոր է, որովհետև 3 տարվա արդյունքում հայկական կոնյակ ուղարկի չի կարա լինի, պետք է 3 տարին անցնի նոր լինի, այլ դրանից հետո ևս Թուրքիի նվազեցման գործընթաց պետք է նախատեսվի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, միանգամայն համաձայն եմ պարոն Գևորգյանի հետ, որ չափազանց կարևոր հարցադրում է արվում, քննարկած եղել ենք, ուղղակի այդտեղ տարբեր կարծիքներ կան, համարելով, որ մենք գործ ունենք երկու առանձին վերցված հարցերի հետ, մեկ կարգավորումը, որ հիմա նախագծով առաջարկում ենք, և երկրորդ կարգավորումը, որ ընդհանրապես տուրքերի վերանայումն է իր հետ միաժամանակ վերահսկողական մեխանիզմները զարգացնելու միջոցով, այդ երկրորդ հարցը անջատել ենք, որպեսզի ինքը առանձին քննարկվի իր հնարավորությունները և ռիսկերը հասկանալու տեսանկյունից։ Սա առաջարկում ենք որպես առանձին առաջարկ և կարգավորում, հիմա հաստատել տանել առաջ, մյուսի քննարկումը շարունակում ենք, և առաջիկայում չի բացառվում, որ վերջնական բոլոր եզրակացությունները կոմեին լսելուց հետո բերենք նաև այդպիսի առաջարկ։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Արայան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք ֆինանսական կոմիտեի քննարկումների ժամանակ որոշակի մեր անհամաձայնությունները հայտնել ենք։ Եթե մենք համաձայնենք, որ սա հարկային արտոնություն ենք տրամադրում, նախ պետք է ասենք, որ սա արտոնություն է,
Եվ պետք է հասկանանք, որ ժամանակին, երբ որ սահմանվել էր 15 միլիոն, հետո իջեցվել էր 10 միլիոն, դրա նպատակը որակյալ կոնյակ ունենալն էր, եւ դա զսպող մեխանիզմ է եղել այսքան ժամանակ։ Եվ երկրորդը, ըստ էության, որ մենք սահմանում ենք 50,000 դրամ, սահմանում ենք մի նախապայմանով, որ պայմանն այն է, եթե նա որևէ վաճառք չի իրականացնում, այլ կատարում է օրինակ գնումներ եւ մթերում եւ այդ կուպաժային պրոցեսն է գնում, ենթադրենք, հնեցման պրոցեսն է գնում։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, եթե օրինակ առաջի տարվա ընթացքում, եթե ինքը որոշեց, որ երիտասարդ կոնյակի մի շիշ կոնյակ պետք է վաճառի, նա պետք է այդ 10 միլիոնը նորից տանի անպայման վճարի, նոր սկսի իրացումը։ Այսինքն այն պահից, երբ որ իրացման պրոցեսը է սկսում, 10 միլիոնը պետք է ունենա։ Այստեղ 50,000 եւ 10 միլիոնի անհամամասնությունը մեզ մոտ որոշակի բան է տալիս, մտորումների տեղի է տալիս, եւ շատ դեպքերում հնարավոր կլինի, որ սա ստվերային տնտեսության առումով որոշակի ավելի լավ նախադրյալներ ստեղծի, քան այն, ինչ որ այսօր կա, որտեղ 10 միլիոն վճարելը, դա որոշակի նաև բիզնեսի կազմակերպման տեսանկյունից լրջության հայտ է, եթե կարելի է այսպես ասել։ 50,000 դրամը վճարելը, դա կարող ենք ընդհանրապես ոչ մի բան չսահմանել, որտեղ դա ոչ մի բան չի փոխում։ Հետևաբար մենք մի քանի բանի մասին պետք է մտածենք եւ մեր մտահոգությունները հայտնել ենք։ Իհարկե մնացել ենք փոքրամասնություն եւ մեզ շատ չեն այդպես աջակցել, բայց մենք հիմա պիտի սահմանենք, հասկանանք, որ սա հարկային արտոնություն է, հասկանանք, որ սա պետական բյուջեի մուտքերի վրա որոշակի ազդեցություն է թողելու եւ ունի նաեւ անորոշություններ այ միայն արտադրող եւ արտադրողից իրացնողի արտադրողի արդեն իրացման պարագայում նորից 10 միլիոնը վճարելու պարտավորություն ունենալու։ Այս անհամամասնությունը 50,000 եւ 10 միլիոնի մենք պետքա որոշակի գնահատում տանք։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Արձագանքեք, լավ։ Որովհետեւ հետո կարող է ուշացած լինի։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ հստակեցնել, որ այստեղ հարկային վերահսկողական որևէ խնդիր չի կարող առաջանալ, որովհետեւ կոնյակը թեկուզ 1 շիշ դրոշմավորվող արտադրանք է, եւ եթե կազմակերպությունը որոշում է վաճառել, ապա սկզբից պետք է դիմի ՊԵԿ, ստանա այդ դրոշմանիշեր փակցնելու իրավունքը, նոր վաճառի համապատասխան։ Դուք կարող եք տեսնել, որ չի վճարել այն 10 միլիոն դրամը, որ պետք էր իրեն այդ վաճառքը կատարելու համար, եւ ցանուցել, զգուշացնել, որ գործարար 1 շիշ կոնյակ վաճառելուց առաջ պարտավոր է 10 միլիոնը վճարել նոր։ Համապատասխանաբար այստեղ այդպիսի ռիսկ գործնականում բացառվում է, եւ սա արտոնություն չէ, որովհետեւ մենք սահմանել ենք պետական տուրք կոնյակ արտադրելու եւ իրացնելու համար։ Այսինքն մենք համարել ենք, որ այո, կոնյակ վաճառողը պետք է վճարի որոշակի պետական տուրք, 10-20 կարող ենք ասել, կամ 5 դայական չի, եւ քանի որ նա դեռ չի վաճառում այդ կոնյակը, այլ նախապատրաստվում է դրան, իրականում պետք է մենք 0 սահմանենք, ոչ թե 50,000 դրամ, բայց քանի որ ծառուցվող գործունեության տեսակ է, մի սիմվոլիկ վճարի չափ է ընտրված, եւ դա 50,000 դրամն է։ Այդ տեսանկյունից, պարոն Անանյան, համաձայն չեմ, որ սա արտոնություն է, սա ընդամենը մի կարգավորման եղանակ է, որ խիստ տրամաբանական է։ Եկամուտների նվազում չի լինում, որովհետեւ մենք չենք կարող չեղած բանի համար կորցրած եկամուտներ հաշվել։ Այսօր քիչ են, կամ գործնականում չկան այնպիսի կազմակերպություններ, որոնք կարող են լինել, եթե մենք այս կարգավորումը փոխենք եւ դառնալ կոնյակ արտադրողներ զրոյից։ Այսինքն կոնյակ արտադրում են սովորաբար նրանք, ովքեր վաղուց ունեն այդ իրավունքները, այնպես որ ձեր կողմից բացառված հարցադրումները քննարկելով, մենք համարում ենք, որ այստեղ որևէ ռիսկ տնտեսության համար չենք ստեղծում։ Շնորհակալ եմ։ Այստեղ ձեր բանավեճի հետ կապված ես այնուամենայնիվ կարծում եմ, որ զուտ կոնյակի որակի առումով ավելի կարևոր է պարոն Գևորգյանի ասած մեխանիզմի ստեղծումը, որը արդեն 10 տարուց ավել անդադ քննարկվում է եւ չի ստեղծվում։ Խոսքը խաղողի հետագծելիության հստակ մեխանիզմ ունենալն է։ Դե ինչի մեջ է պրոբլեմը, այս ողջ պրոբլեմը, որ մենք քննարկում ենք, դրա հետ կապված է նա, որ այլ տեղերից սպիրտա ներկրվել եւ դա ներկայացվել է երբեմն որպես տեղական սպիրտ։ Հիմա եթե մենք կարողանում ենք, բայց այստեղ պրոբլեմը մենակ կոնյակագործությանը, չէ՞, պրոբլեմը գյուղատնտեսությանն է։ Այն որ Հայաստանում համատարած նաև խաղողի այգիները կտրվել են եւ տեղը, ասենք, ծորենա ցանվել եւ այլն, նաեւ սրա
ոչ միայն սրա, բայց նաև սրա հետևանքն է։ Եվ հետևաբար ի՞նչն է պատճառը, որ մենք հիմա չենք գնում այդ մեխանիզմով, որ եթե մարդը ասում է, որ ես այսքան կոնյակ եմ բան արել, խաղող եմ մթերը, պետք է ապացույց ունենա։ Եվ աշխարհում այդ մեխանիզմները կան, որ այդ խաղողի երկրորդային հումքը հաշվառվում է, դառնում է հաշվառվող ապրանք, եւ դեռ տեսնում ենք, իրոք այդ մարդը խաղող մթերել է, թե չի մթերել։ Հիմա ինչի չեն կարում, եւ այս վերջին շրջանում կարծեմ անցյալ տարի էր, մենք այդ թեմայով խոսել ենք եւ պայմանավորվեցինք, որ պետք է գնանք այդ ճանապարհով։ Հիմա ուր ենք հասել։ Գնում ենք այդ ճանապարհով, պարոն վարչապետ։ Գինու հիմնադրամը այս տարվա աշխատանքային Գինու եւ խաղողի հիմնադրամը իր ծրագիրն ունի, ռեստրը ձևավորման ընթացքի մեջ է եւ տարվա ընթացքում մենք կզեկուցենք, թե որտեղ ենք հասել։ Այդ կարգավորման ճանապարհով են գնում։ Իսկ հարկային եկամուտների մասով այստեղ էլի, եթե մենք մի ոլորտում ինչ որ մի քաղաքականություն վարել ենք եւ այդտեղից հարկային եկամուտները որպես այդպիսին չեն ձևավորվում, պետք է ինչ որ ձևով քաղաքականությունը փոխել էլի, որովհետեւ եթե մենք հարկ ենք դրել, որը չի վճարվում կամ չի վճարվում այնքան, որ մենք ակնկալում ենք, գուցե պետք է եկամտահարկով ակնկալենք, որ այդ գումարը պիտի գա կամ ուրիշ հարկով պետք է գա։ Խնդրեմ, դուրք հարկ չէ։ Շնորհակալություն։ Ենթադրվում է, որ որևէ փոփոխություն պիտի հասցեն որոշակի դարձնի ազդեցության գնահատականը պարունակի, տվյալ դեպքում շատ դժվար է գտնել այս հիմնարարման մեջ, որտեղ միակ փաստարկը, որը հիմնարարման մեջ դրված է, դա նաեւ որ զրոյից սկսելու համար ներդրում է պահանջում մենակեսողության պայմանական 10-20-30 միլիոն դրամ, բայց մենք արդյունքում ի՞նչ ենք ուզում ունենալ, ցածրարժեք եւ ընդհանրապես իրացում չենթադրող կամ էլ շատ ցածր ավելացված արժեք ենթադրող արտադրանք, թե ուզում ենք ունենալ բարձրորակ եւ բարձրարժեք արտադրանք։ Արդյոք որևէ այլ տնտեսավարման դեպքում զրոյից սկսելիս չի պահանջվում, որ ներդրում կատարվի եւ ակնկալվի, որ այդ արդյունքը պետք է ստացվի։ Մի դեպքում դա կարող է լինել 6 ամիս, 8 ամիս, 10 ամիս, 2 տարի, 3 տարի, կախված նրանից, թե ինչ ոլորտի մասնա խոսքը եւ ինչ կոնկրետ կազմակերպման եղանակի մասնա խոսքը տնտեսություն վարելու։ Եվ միակ այդ փաստարկով տվյալ դեպքում կարծում ենք, որ իրա մեջ առնվազն հիմնավորման տեսակետից չի համոզում, թե ինչու է պետք իրականացնել այս փոփոխությունը։ Մենակ այն, որ այդ չկա եւ կառաջանա, կարող է դա վատ է, որ առաջանա։ Կարող է վատ է, որ առաջանա, որտեղ ինքը կդառնա մրցակից ոչ մրցակցի ըստեյության կամ տեսականորեն կդառնա, եւ հետեւաբար այն, որ կարող էր ուղղվել ավելի բարձրարժեք եւ ավելի մեծ արժեք, ավելացված արժեք գեներացնող նպատակին, դրա համար արտամղման էֆեկտ կարող է ունենալ։ Այսինքն սա է բացակայում այս նախագծի մեջ մեր կարծիքով հարկաբյուջետային տեսակետից առաջարկում եմ չնայել, որտեվ հիմա նոր փոփոխված կանոնների շրջանակում կառաջանան այնքան հարկեր, ինչքան որ կառաջանան։ Այս տեսակետից առնվազն այդ հիմնավորման բացակայումը եւ 50,000 դրամով այսպիսի բիզնես սկսել, որը 3 տարի հետո ակնկալենք, որ արդյունքա տալու, կարծում եմ, որ նույննա, որ չկա այդ դուրքը, այսինքն 50,000-ը կամ չկա, այդ 50,000-ը ավելի լավա չլինի, քան լինի։ Ես էլի կոմիտեում չեք քննարկել բավարար չափով։ Խնդրեմ, պարոն Աղաջան։ Պարոն վարչապետ, նույն հարցը հակառակ կողմից կարելի է տալ, իսկ ինչա տալու է 10 միլիոն դրամի բան շեմը, այդ շեմը սահմանել, հա։ Ենթադրվում է, որ որակը պետքա դա բարձրացնի, բայց օրինակ գինու ոլորտում այդ շեմը չկա, եւ մենք գիտենք, որ այդ 50,000 դրամի բանի վճարի պայմաններում գինու արտադրանքը Հայաստանի Հանրապետությունում մրցունակ է եւ որակապես միանշանակ չի զիջում կոնյակին, հա, եւ ըստ այդմ ես կարծում եմ այդ տրամաբանությունը եւս պետքա դիտարկել այստեղ, իսկ ինչ վերաբերվում է բուն բովանդակության նախագծի, ես կարծում եմ, որ հենց այդ մտավախությունը այստեղ եւս տեղին չի, որովհետեւ վերջի վերջո այդ 10 միլիոն դրամը ամեն դեպքում վճարելու են, ուղղակի վճարելու են վաճառք իրականացնելուց առաջ։ Ըստ այդմ այդ գումարը ամեն դեպքում վճարվելու է, մենք ուղղակի հնարավորություն ենք տալիս տնտեսվարողներին այդ ստարտային ժամանակահատվածում հնարավորություն ենք տալիս, որպիսի կարողանան իրենց արտադրանքը կազմակերպել առանց հավելյալ ֆինանսական միջոցներ ծախսել։ Բայց այդ 10 միլիոնը կարող է սահմանվել դաշտը հնարավորինս փակ պահելու համար։ Դե բա ինչի՞ չեք ուզում բացենք դաշտը։ Մի ռոպե, պարոն Արանյան շատ վստահ այո ասեց։ Բայց ինչի՞ չեք ուզում դաշտը բացենք։ Հիմա կներեք, եթե
մենք նախագծեությունն ինչ ասում ենք, սկսում է process-ը 50,000 դրամ վճարի եւ սկսի այնքան ժամանակ, քանի դեռ այդ կոնյակը չի հանվում վաճառքի, որ պահին սկսես վաճառքի անել 10 միլիոն դրամը վճարի ու իրացրու, ինչ տենց չի, խնդրեմ պարոն Անանյան, ինչը տենց չի, փորձեմ հաշվապահորեն գամ ինքնարժեքի կալկուլացիայից, որ գոնե բովանդակային առումով հասկանանք, որ այն դեպքում, երբ որ 10 միլիոնը վճարվում է տարեսկզբին այդ գործունեության համար, դա հնեցված կոնյակի կամ հնեցման պրոցեսի համար դառնում է ինքնարժեքի տար, իսկ երբ որ 10 միլիոնը վճարվում է վաճառքից առաջ, դառնում է իրացման ծախս, 10 միլիոնը այդ տարի ինքը բանանում, այդտեղ հենց տրամաբանությունն էնա, որ բարձր գին ծանուցման համար, ծանուցման ենթակա գործունեության համար այդ բարձր տուրքը սահմանելու իմաստն էնա, որ մարդը, որ մտնում է այդ ոլորտ, պատրաստված մարդը մտնի, այդ նաև ֆինանսական միջոցներ ունեցողը, որ այդ 10 միլիոնը մտնի արտադրանքի ինքնարժեքի մեջ, որպեսզի էժան կոնյակներ չլինեն, դրա մեջ տրամաբանություն է եղել։ Բկներեք, եթե կոնյակը լավն է, եթե կոնյակի որակը ապահովում ենք, այդ հետագծելիությամբ ապահովում ենք, ինչի չլինեն էժան կոնյակներ։ Մենք ասում ենք էժան կոնյակ, ասում ենք չլինի ոչ թե այն պատճառով, որ կոնյակը էժան է, այլ այն պատճառով, որ կոնյակը կոնյակ չի։ Եթե կոնյակը կոնյակ է եւ կարողանում են էժան անել, ինչի չանեն էժան։ Խնդրեմ պարոն Ավինյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, իհարկե այստեղ պարոն Խաչատրյանը պետք է որոշակի հարցերին պատասխան տա, արդյոք տեխնոլոգիաները կոնյակի արտադրության փոքր միջին ձեռնարկությունների համար թույլ են տալիս բարձրորակ կոնյակ ստանալ, որը ենթադրաբար կարող է այդպես, որովհետև փոքր միջին ձեռնարկությունները, եթե կոնյակի արտադրության սարքավորումները այնպիսին են, որ փոքր արտադրությունների համար որակի առումով դու կարողանում ես բարձր որակ ապահովել, սա շատ տրամաբանական նախագիծ է, եթե կոնյակի արտադրությունը ենթադրում է մեծ կապիտալ ծախսեր, որպեսզի դու կոնյակ ստանաս, դա միգուցե այո քննարկման հարց է պարոն Անյան, այսինքն այս հարցից է կախված, պարոն Ջանջուղազյանը, պարոն Ջանջուղազյանի ասացի տրամաբանությունից ստացվում էր այն, որ այս փոքր միջին ձեռնարկությունները չեն կարա բարձր որակի կոնյակ ստանալ, հիմա այս հարցին ընդհանրապես պետք պատասխանել։ Հասկացելի, խնդրեմ պարոն Խաչատրյան, հետո պարոն Գրիգոր։ Ճիշտ ասած պարոն վարչապետ, մենք ուրախացել ենք, որ ֆինանսների նախարարությունը փետրվարի 25-ին գրել էր, որ համաձայն է նախագծի հետ, այսինքն դիտողություններ ասած չի եղել։ Շատ լավ, ուզեմ ասել, նաև կոմիտեում քննարկված է եղել հաշվի առնելով ֆինանսների նախարարության կարծիքը, բայց ըստ էության միայն կոնյակը չի եւ միայն բարձր որակի հարցը չի, կոնյակի սպիրտն է նաև, որովհետև մենք բազմաթիվ փոքր արտադրողների, գինի արտադրողների, ովքեր չեն հավակնում սեփական անունը ստեղծել եւ հանդես գալ որպես կոնյակ արտադրող, իրենք կարող են կոնյակ գինու փոխարեն, գինենյութի փոխարեն կոնյակի սպիրտ արտադրել եւ դա վաճառել մեծ արտադրողներին, որը շատ կարևոր փոքր տնտեսություններում ավելացած արժեք ստեղծելու հնարավորություն է, եւ իրենք չեն վախենա, որ իրենց ապրանքն ավելի էժան կգնեն, եւ այստեղ եթե մեկն էլ կորոշի, որ վաղը որոշում է սեփական բրենդը ստեղծել, փոքր արտադրություն, տեխնոլոգիապես պարոն Ամինյան, այո, դա էլ է հնարավոր, բազմաթիվ փոքր արտադրողներ կարող են հենց իրենք որակյալ փոքր քանակություններով կստեղծվեն, պարոն Անանյան։ Կոնյակի սպիրտի արտադրությունը ինքը բարդ տեխնոլոգիական process է։ Մենք ուզում ենք փոքր այդ բարդ տեխնոլոգիական process-ը, այնքան շատանան բոլորն անեն, բոլորը։ Ես կարևոր ուղում լրացում անեմ։ Կարելի էլի, այսինքն տնտեսավարողը պետք է լուրջ կապիտալ ներդրումներ է կատարի։ Մենք ինչից ենք խոսում։ Թույլ կտաք։ Լավ, եթե չկա, պետքա ի վերջո պետքա վաճառի, չէ, այդ գնորդը կորոշի, պարոն վարչապետ, գնի թե չգնի։ Եթե մենք պարոն Գևորգ այդ հետագծելիության մեխանիզմը դնենք, չի կարա, ոնց է դա անելու։ Եթե ասելա խաղ, եթե ասում ա կոնյակի սպիրտ ունեմ, ուրեմն պետքա ցույց տա, որ խաղա մթեր է։ Եթե խաղա մթեր է, եթե մենք հետագծելիությունը ապահովում ենք խաղողի, ոնց եք ասում, բայց քանի դեռ հետագծելիությունը չենք ապահովել, չի կարելի ես բան անել։ Հետագծելիությունը ապահովենք, ընդհանրապես դուր կանենք, ոչ մի խնդիր։ Խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Վարչապետ, 10 միլիոնը դրվել էր այդ փոքր արտադրողները, որպիսի կոնյակով չզբաղվեն, որպիսի ավելի մեծ խնդիր, որ կարող են ունենալ մեր մեծ արտադրողները, օրինակ կոնյակի գործան, որ 150 միլիոն դոլարի
հարտահանումը իրականացնում չվնասի, որովհետև ասենք նույն ձկնաբուծության ոլորտում նման խնդիր առաջացավ, երբ որ Հայաստանից արտահանվող ձուկը բավական բարձր արժեք ուներ, բայց արտադրողներից մեկը ռուսական շուկա մցրեց այդ նույն ձուկը շատ ավելի էժան և շուկան փչացրեց, բայց 2018 թվականից Ռուսաստանը կոնյակի ստուգման համար դիզոտոպային հետազոտություն իրականացնում է և պարզվեց, որ այդ էժան սեգմենտում 30%-ից ավել է չի համապատասխան պահանջներին և շատ մեծ հետխորհրդային երկրների արտադրողներ խնդիրներ ունեցան, որովհետև իզոտոպով արդեն այդ հետագիծն է, որի մասին դուք խոսում եք, իսկ 3 բաղադրիչով ստուգվելու։ Եթե տեխնիկական կանոնակարգերով կոնյակի մենք կարողանում ենք դնել հետագիծը, որը իզոտոպային հետազոտությունն է, խաղողից միջև արտադրանք, ապա տուրքը որպես տուրք, ըստ 10 միլիոնը, որը որ փակել էինք շուկան, ամբողջովին իր էությունը կորցնում է, այսինքն 10 միլիոն կլինի 5, թե 2 միլիոն էական չի, եթե մենք գիտենք, որ այդ արտադրվող կոնյակը կոնյակ է, և փոքր արտադրողը, եթե հիպոթետիկ կարող է ստեղծվի, չի վնասելու մեր ավելի մեծ արտահանման չափերը։ Մի րոպե, միջև խաղողի մթերման սեզոնը մենք այդ օրենսդրությունը ընդունում ենք, թե չենք ընդունում։ Խաղողի հետագծելիության հետ կապված։ Պարոն վարչապետ, հաջորդ նիստին զեկուցեմ, հա, ես դա ժամկետները ճշտեմ, նոր ասեմ, գիտեմ, որ ընթացքի մեջ է, բայց որ աստիճանի հասած կլինեն խաղողի մթերման պահին, կզեկուցեմ հաջորդ նիստին։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Գևորգ։ Մի քանի տեղեկատվություն տամ, էլի, որ խնդիրը պարզ լինի։ Նախ սկսենք հետագծելիության մասին։ Պետքի իզոտոպային բանկ ստեղծել, որպեսզի մենք կարողանք դա վերահսկել։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կա տարածաշրջան լավագույն լաբորատորիաներից մեկը, ՍԱՏՄ-ի տակ, որը նոր ենք սարքել։ Մեթոդիկան գրվել է Հոգանեսանցի ինստիտուտի մասնակցությամբ, տրեյնինգ է կատարվել աշխատողներին, այսինքն լաբորատորիան ունենք։ Հետագծելության համար մենք էկոնոմիկային կտանք փաթեթային լուծման մի հատ տարբերակ, որը հնարավոր է դնել մինչև խաղողի մթերման սեզոնը։ 1. Երկրորդ, այսօրվա պետական Թուրքիի պարագայում Հայաստանի Հանրապետությունում կա մոտավորապես 51 տնտեսվարող սուբյեկտ, որոնք զբաղվում են այս գործունեությամբ, բայց Հայաստանում արտահանվող կոնյակի կամ Հայաստանում արտադրվող կոնյակի 80%-ը այնքան ցածր արժեքով ծախվում, որ մենք խիստ կասկածում ենք, որ այս Թուրքը որևէ խնդիր է լուծում, բայց համաձայն են, որ պետքա պարոն Անանյանացած հսկողության միանշանակ համակարգը լինի, ու մենք այսօր վստահ ենք մեր ուսումնասիրության ներքո, որ այդ համակարգը հնարավոր է դնել մինչև խաղողի մթերման ժամանակատվածը, ամենապարզեցված տարբերակով վերահսկել դա։ Ընդ որում ստեղ խնդիր կունենանք մոտ 1-2 տարի, որտեվ սպիրտի ծավալները այս կոնյակ արտադրողների մոտ պետք է վերահսկենք, որտեվ այսօր իրենք սպիրտ ունեն, հասկանանք այս սպիրտը իրականում կոնյակի սպիրտ է, թե չէ, ու սենց վերահսկողությունը շարունակենք, բայց այսօր այնքան փոքր արտադրող ունենք, որոնք այս 10 միլիոնի պարագայում էլ են մտեդաշտ, ու պարոն Խաչատրյանը ճիշտ ասում, այս կոնյակ արտադրողները պետք մեծ ներդրում է պետք, բայց դա չի նշանակում, որ Թուրքով այդ հարցը կարգավորում ենք, ու իրանք սպիրտ վաճառելու լուրջ պոտենցիալ ունեն այսօր։ Շատ լավ, պարոն ջան, Ջուղազյան, դուք կամփոփեք մանխաշից։ Շնորհակալություն, ես առաջարկում եմ այս փոփոխության արդյունքը ձևակերպել, այսինքն այդ հարցին պատասխանենք արդյունքում ինչ ենք ակնկալում, երկրորդ հարցին պատասխանենք երբ ենք ակնկալում այդ արդյունքը, արձանագրենք դա և այդ ժամանակ էլ անդրադառնանք քննարկմանը, որովհետև հիմա մենք խոսում ենք մի բանի մասին, որի մեջ անորոշության աստիճանը շատ մեծ է, ամենայն դեպս գոնե հիմնավորումներով ինչ-որ ներկայացված է, եթե մենք գիտենք ինչ ենք ուզում, գիտենք այդ ինչը երբ ենք ուզում, եկեք դա ուղղակի արձանագրենք և այդ ժամանակ անդրադառնանք այս հարցին, տեսնենք ինքը տվել է իր արդյունքը, թե ոչ, կամ հակառակ ազդեցություն է ունեցել։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Ռետորական հարցին սկզբից անդրադառնամ պարոն ջան Ժուղազյանի, ուզում ենք, որ 51-ը դառնա 151 և որքան հնարավոր է շուտ, երբ դա տեղի կունենա, կախված է, երբ մենք այս որոշումը կընդունենք։ Այսինքն մենք չպետք է գնանք բոլոր գինի արտադրողներին առանձին-առանձին հարցնենք, ասենք, եթե մենք սա անենք, դուք կդառնաք կոնյակի սպիրտ արտադրող, թե չէ, որովհետև այն 30 միլիոն դրամը, որ փոքր տնային տնտեսությունը պետք է վճարի այդ ճանապարհն անցնելու համար, իր համար մեծ բեռ է։ Դրա համար ես դա իրոք համարում եմ հիմա ռետորական հարց, կարծում եմ նման փոփոխությունները քննարկելուց չպետք է այդպիսի քանակային հարցադրումներ արվեն նոր։ Տրամաբանական կարգավորում ենք տալիս, ասում ենք, քանի դեռ մարդը կոնյակ վաճառող չի, չպետք է իրեն հարկել կոնյակ վաճառողի պես։ Եվ
Եթե մենք հիմա խոսում ենք, պարոն Վարչապետ, սա հենց այն քննարկումն է, ինչից ես զգուշանում եմ, երբ որ Թուրքիի իջեցնելու չափի առաջարկը պարոն Գևորգյանը սկզբից ասաց եղել է, մենք խոսել ենք, եթե մենք հիմա եկած լինենք 10 միլիոն դրամը նվազեցնելու հարցով, բոլոր այդ հարցադրումները, որոնք վերաբերում են որակյալ կոնյակ վաճառելու կամ կոնյակ անվան տակ անպետք ինչ-որ բան վաճառելու, կդառնային ակտուալ, մենք դա չենք ասում առայժմ, մենք ասում ենք ընդամենը քանի դեռ մարդը կոնյակ չի հայտարել, որ ինքը կոնյակ վաճառող է, այլ նախապատրաստվում է կոնյակի սպիրտ վաճառելուն, թույլ տանք այդ ճանապարհն անցնի 150 000 դրամ, ոչ թե 30 միլիոն դրամ վճարելով։ Մենք լաբորատորիա էլ ունենք, պաստորեն, որ կարանք հասկանանք, դա կոնյակ է, թե կոնյակ չի, հա, ճիշտ հասկացանք, խնդրեմ, պարոն ասեմ։ ՍԱՏՄ-ն ունի նման լաբորատորիա, ՀԱԲԼՑԿ-ն է, բայց հետագծելիություն ապահովելու, մենք այսօր նորմատիվ բազան դեռևս չկա, այսինքն մենք չգիտենք ինչը վերահսկենք։ Վերահսկողության իմաստով մենք կարող ենք ընդամենը հետազոտել պարունակությունը վաճառվող կոնյակի եւ կարող ենք նայել մակնշումը, մակնշման համապատասխանությունը, ավել բան, որպես այդպեսին, այսօր տեսչական մարմինը չի կարողանալ։ Պարոն Պապիկյան, խնդրեմ։ Վարչապետ, իրականում սրանով մի քանի կարևոր խնդիր է լուծում։ Նախ կոնյակը ստացվում է որոշակի տեխնիկական սորտի խաղողից, ու եթե սահմանափակ են ընդունողները, գյուղատնտեսության մեջ մենք հավելյալ աճ չենք գրանցում, այսինքն իրենք մնում են նույն սահմանափակ քանակի։ Երբ շուկայում նոր ընդունողներ կհայտնվեն, բնականաբար կավելանան նաև այդ վազերի քանակը ու ցանկատարածություններն ու հեկտարները։ Մյուս կողմից մենք տեղական, հայկական, բարձրորակ սպիրտ արտադրելու հնարավորություն ենք ստեղծում ու նաև մեր արտադրանքի մակարդակը բարձրացնում ենք։ Նաև փակում ենք երկար ժամանակ եղած այն շղթան, երբ այլ սպիրտից կարելի է կոնյակ ստանալ եւ այլն եւ այլն։ Եվ մեր ներառական տնտեսություն ունենալու գաղափարախոսությանն էլ համապատասխանում է։ Խնդրեմ։ Պարոն Վարչապետ, նաև այդ Թուրքի հանելով, իջացնելով, կարծում եմ այդ գումարը, որը պետքա Թուրք տային, կարող են գնալ այդ թանկ սարքավորումը առնեն։ Այսինքն մենք թույլ ենք տալիս, որ զրոյից ինչ-որ տնտեսություններ կամ մի տնտեսություն դնի այդ գումարը, առնի այդ թանկ սարքավորումը եւ ունենա հնարավորություն։ Եվ գիտեք, համենայն դեպս, գիտեք, ես շատ հետեւյալը կասեմ։ Միջև այդ 10 միլիոն տուրքով մենք շուկայում անորակ կոնյակի առկայությունը չենք կարողացել կանխենք, միջև այսօր, և հետևաբար այդ մտավախությունները տեղին չեն։ Եթե մենք հետագծելության հարցներ լուծում ենք, պարոն Խաչատրյան, իսկ դա երբ աղել, անցյալ տարի դեռ պայմանավորվել ենք, որ մենք պետք է այդ օրենսդրությունը ընդունենք, ես հիմա խնդիր եմ դնում, միջև հոկտեմբեր ամիսը այդ օրենսդրությունը մենք ընդունենք։ Կլինի, պարոն Վարչապետ։ Շատ լավ, ավելի ճիշտ միջև սեպտեմբեր, այդ նախագիծը աշխարհում կան այդ մոդելներ, նոր բան չենք հորինելու, պետք է վերցնել, նայել, տեղայնացնել, արագ ընդունել, գնալ առաջ, այսինքն փորձենք ինենց անենք, միջև խաղողի մթերման սեզոնի մեկնարկը ընդունենք ու փակենք այդ թեման, թող մարդիկ, հիմա նույն Վրաստանում, որ նայում ենք, բոլորը համատարած գինի են արտադրում, իրանց բանի տան բան մուտքի մոտ կարասով դրած վաճառում են, ինչ վատավոր, վդրանից բանի Վրաստանի գինու որակը ընկնում, անթակարակը կուլտուրան ավելի է զարգանում, ուրիշ բան, որ այո, այն մտավախությունը, որ պարոն Անանյանը եւ պարոն Ջանջուղազյանը բերում են, այո, դա լեգիտիմ մտահոգություն է, բայց այդ օրենսդրության պարագայում մենք այդ հարցը լուծում ենք, միակ պայմանն էնա, որ հետևականորեն ձեր պատասխանատվությամբ այդ օրենքի նախագիծը պետք է ընդունենք, այնտեղ էլ այդ էլ հեշտ չի լինում, որովհետև այդ համակարգը սովոր է այդպես աշխատել, էլի ասելու են, որ չի լինի, խոչընդոտում ենք եւ այլն, մենք պետք է ասենք պարզ բան, աս հայտարարեցիք, որ այսքան խաղող եք մթերել, այդ խաղողից գինեհյութը ստացակ, երկրորդային բանը, հումքը պետք է հաշվառվի եւ պետք է մենք համոզվենք, որ այն ինչ որ սպիրտը ստացվելա խաղողից, մենք չենք արգելում ուրիշ բաներից սպիրտ ստանալը, մենք արգելում ենք այդ սպիրտը կոնյակի մեջ օգտագործելը, ընդհանեն, խնդրեմ, պարոն Գրիգոր, թեմայի հետ կապված ուղակի կապ գուցե չունեցող, բայց շատ կարևոր, որովհետև ռազմավարական է, մենք կոնյակ անվանումը ինչ-որ պահի պետք է չօգտագործենք այլևս, և լավ կլինի, երբ որ մենք հիմա դրա այդ կարգավորումների հետ կապված փաթեթներ ենք մշակում, լավ կլինի նախ և առաջ ի վերջո հասկանանք, որի տակ գրանտային միջոցներ էլ կա, մենք ինչ սցենար ունենք դուրս գալու այդ
կոնյակ անվանումը օգտագործել, որ տնտեսավարողներին չտրամադրենք, որ իրենք սկսեն մի բիզնես, որը շուտով ուղղակի ռադիկալ ուրիշ ձևի է դառնալու։ Եվ այլ լավ չի նենցանենք, որ գինուս, օրինակ, տրամադրվեն դեպի գինի։ Հիմա կոնյակի մեջ ներդրումներ անելը, չգիտեմ ինչ, քանով է տրամաբանական։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն փոխվարչապետի հարցադրման արձագանքելով, ունենք 20 տարի դեռևս կոնյակ անունով վաճառելու համար, 20. 2043 թվականից նոր դրսի շուկաներում 23 իրականում, և առնվազն 10 տարի Հայաստանում վաճառելու համար, ճիշտ եք ասում, որ Եվրոմիության աջակցությունը սահմանափակ է ֆինանսական, այդ ճանապարհն անցնելուն մեզ օժանդակելու համար։ Դա մենք անպայման համարում ենք առանձին քննարկում, և մենք այդ քննարկմանը վերաբերում ենք հետևյալ կերպ. Պետք է ամեն ինչ անենք, որ վերաբրենդավորված հայկական արտադրանքը շարունակի իր շուկաներում վաճառվել և չկորցնել։ Այս հարցի հետ կապ չունի, ամեն ինչ անենք, որ նոր շուկաներ գրավենք։ Եվ նոր շուկաներ գրավենք, շնորհակալ եմ, այո։ Ես ներուցում եմ խնդրում, բայց ուզում եմ վերադառնալ այդ իմ ռետորական հարցերին, պարոն Խաչատրյան։ Արդյունքը ձևակերպեցիք շատ պարզունակ, 50-ը դառնա 150, այդքանը սպառիչ չի, որովհետև եթե այդ 50-ի արտադրության ծավալը պիտի բաշխվի 150-ի մեջ, առանձնապես որպես արդյունք իրան դժվար է դիտարկել, և երկրորդ, ինչքան շուտ ունենք, այնքան ավելի արագ տեղի կունենան այս զարգացումները, էլի ըստ էության ժամանակ ցույց չտվեց, որովհետև վաղը ընդունվել է, ինչքան ժամանակ կտևի, մինչև մենք այդ արդյունքը տեսնենք, որը կարծում եմ պետք է ավելի լավ նկարագրված լինի, քան միայն այն, որ 50-ը կդառնան 150։ Դա կարող է և թերություն է այդ 50-ը 150 դառնալը, կարող է 50-ը 5 դառնալը ավելի մեծ առավելություն է, քան թե 50-ը 150 դառնալը, դա մի մասն է հարցի։ Մյուս մասն էն է, որ մենք դրա հետևից պետք է հասցնենք նաև այդ խաղողի արտադրությունը, կամ հումքի, կամ ոչ միայն խաղողի, այլ առասարակ տեխնոլոգիաների, այսինքն այդ բոլորը մի հատ շղթայի մեջ է պետք նայել, հետևաբար ես, եթե այդ հարցերի պատասխանը չունենք, կարող ենք այսպես էլ գնալ առաջ, որովհետև ես նորից եմ ասում, հարցը հարկաբյուջետային մենակ տեսակետից չի, որ կարևոր է։ Ես կարծում եմ, որ այս հարցն էլ պետք է հետ գնա կոմիտե, եթե այսքան քննարկում է և համաձայնության չեք գալիս, կոմիտեին ավելի մանրամասն քննարկեն։ Պարոն վարչապետ, կարծում եմ պարոն Ջանջուղազյանի հարցադրումը լեգիտիմ է միանշանակ, և պետք է ուղղակի նպատակը հստակ ֆիքսենք, ու լավ կլիներ պարոն Խաչատրյան հստակ նայեք։ Լավ, կոմիտեում քննարկեք, նոր բերեք, լավ, կես ժամ է այն հարցը, որ կառավարության նիստում կես ժամ քննարկում է և չկա համաձայնություն, նշանակում է բավարար չափով քննարկված չի։ Չկա համաձայնություն, պարոն վարչապետ։ Տարեք կոմիտե, հետ տարեք կոմիտե, քննարկում ենք հարցը համար 20 Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեում վերաբաշխում փոփոխություն Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 19-19-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու ու Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեին գումար հատկացնելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Զեկուցող քաղաքաշինության կոմիտեի նախագահի պարտականությունները կատարող Արմեն Ղուլարյան։ Խնդրեմ, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն։ Մեծ արգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեով նախատեսված Հայաստանի Հանրապետության կառավարության պաշտպանի ֆոնդից քաղաքաշինության կոմիտեին հատկացնել 26,257,000 դրամ մոդուլային տիպի 140 երեխայի համար մսուր մանկապարտեզի բազմակի օգտագործման օրինակելի նախագծանախաշվային փաստաթղթերի մշակման և Արմավիրի մարզի Արևիկ համայնքում տեղակապման նպատակով։ Հատկացվելիք գումարից 24,865,000 նախատեսում է օգտագործել նախագծի մշակման և 1,392,000 դրամը փորձակնության ծառայության համար։ Նախատեսվում է նախագծել պողպատե կոնստրուկցիաներով մոդուլային տիպի մանկապարտեզ շուրջ 1400 քառակուսի մետր մակերեսով, որի հիմնական մակերեսը, մասերը, ներողություն և բջիջները արտադրվելու են գործարանային պայմաններով մինչև 90% պատրաստվածության աստիճանի, համապատասխանեցնելով 2020 թվականի Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կողմից հաստատված գոստերին և ստանդարտներին։
Արդյունքում արտադրված բջիջները տեղափոխվելու են շինական հրապարակ և մոնտաժվելու են հիմնային մասի վրա։ Անշուշտ առաջարկող տեխնոլոգիան ունի մի քանի առավելություններ, դա և կրճատվում է շինարարության ժամկետները, տրանզիցիոն տեխնոլոգիաների համեմատ, և մատչելի վերջնարդյունք է ապահովում, և հրատապ խնդիրներ ունենալու դեպքում արագ արձագանքման և լուծում առաջարկելու տարբերակների հնարավորություն է տալի, և իհարկե անհրաժեշտ փորձի ձևավորում է մեր մոտ նոր տեխնոլոգիա որպես կիրառվում։ Նախատեսում եմ մշակված նախագիծը հաստատել որպես բազմակի օրինակելի օգտագործման նախագիծ, և նախագիծը ընդգրկել և հրապարակել նաև կատալոգում։ Ուսումնասիրելով տվյալ գործընթացի արդյունավետությունը և դրա անվիճելի առավելությունը, նախատեսում է առաջարկել Հայաստան Հանրապետության կառավարությանը շարունակել տվյալ գործընթացը և անհրաժեշտ այլ ենթակառուցվածքների համար ևս նմանատիպ տեխնոլոգիաների կիրառման մշակել բազմակի կիրառման օրինակելի նախագծեր առողջապահական, կրթական, գյուղարտադրական, բնակելի և նույնիսկ պաշտպանական նպատակների համար։ Այսքանը ստեյության խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Սա մենք եւ պայմանավորվել ենք այդ ռանչպարի նախագծի շարունակությունն է, որ այստեղ քանի որ առիթ է, ես ուզում եմ մի հետևյալ հարց բարձրացնել, որը իմիջայլոց այդ հարցը առաջ եկավ նաև պաշտպանության նախարարության հետ ունեցած վերջին քննարկումների ժամանակ, խոսքը շինարարության ճաշարանների շինարարության մասին է։ Տեսեք, մեր մոտ ըստ էության ինչ իրավիճակ է ստեղծվում, որ պետական ծրագրերով մենք նախագծեր ենք իրականացնում, կառուցում ենք, ասենք, դպրոց կամ մանկապարտեզ և այլն, բայց գույքի հարցը լուծվում է գործնականում լրիվ առանձին։ Սա լուրջ պրոբլեմ է, որովհետև ասենք, ճիշտ է, ես հանձնարարել եմ, որ բացառենք այդ իրավիճակները, երբ որ ասենք նոր դպրոցում 5 գույք են բերում դնում, բայց ըստ էության, ասենք, եթե այդ շենքը կառուցվեց, հետո 6 ամիս, 7 ամիս այդ շենքը կամ մի տարի գույք չունեցա, դրա շինարարության իմաստը ո՞րն է։ Ես հիմա նախ ուզում եմ հարցնել, այս մոդուլային պրոյեկտի նախագծի համատեքստում մենք խնդիր դրել ենք, որ գույքը ներառվի նախագծի մեջ, որտեվ օրինակ նույն ռաջպարի մանկապարտեզի հարցը ինչով է լավ։ Ինքը, երբ որ հանձնվում է, ուղղակի բանալին բացում ես և մտնում ես և սկսում ես շահագործել։ Ես կարծում եմ, պարոն Ղուլարյան, մեր երկրում հատկապես պետական շինարարության, այսինքն ոչ թե հատկապես պետական շինարարության մասով պետք է ստանդարտը փոխենք։ Գույքը, ներսի գույքը, որովհետև եթե մենք խոսում ենք քաղաքաշինության մասին, եթե մենք խոսում ենք դիզայնի մասին, այդ ներսի գույքը դիզայնի անբաժանելի մասը։ Որտեվ գույքը, շենքը նախագծելիս պետք է նախագծել ամեն ինչ, ընդհանուր վարակույրը ինչ գույնի պետք է լինի, բանը հայելին որտեղ կախած պետք է լինի, ժամացույցը որտեղ կախած պետք է լինի, և պետք է այս պրակտիկային վերջ տալ, որովհետև դա մեզ անհեթեթ վիճակների մեջ է։ Դպրոցը կառուցված, ասում են, բա գույքի հարցը երբ է լուծվելու, այդ շնորհակալ դպրոցը կառուցված չի, որովհետև դպրոցը կառուցվում այն ժամանակ, կառուցված շահագործման հանձնվում այն ժամանակ, երբ որ աշակերտը գնում է այնտեղ դասի։ Եվ ես սա որպես հանձնարարական ձևակերպ է, մեր շինարարական ստանդարտների մեջ, այն ինչ վերաբերվում է հանրային կառույցներին և պետական գումարներով արվող կառույցներին, տեխնիկական առաջադրանքի մեջ գույքի ամբողջական ապահովումը պետք է մտնի, և առավել ևս ռանչպարի օրինակով էլ մենք այս հարցը պետք է լուծենք, որտեղ մենք ըստ էության անարդյունավետ գործ ենք անում և ժամանակի և մեկի մյուսի առումով։ Ռանչպարի այս մանկապարտեզների նախագիծը ես ուրիշ պատճառով եմ շատ կարևորում, ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ մեր բնակավայրերում և հատկապես գյուղերում գույն ընդհանրապես չկա,
Այս նախագիծը նաև դրանով է շատ կարևոր, որ բոլորովին նոր գույներ է մտցնում համայնք, մարդկանց եւ առավել եւս երեխաների կյանք։ Եվ մենք պետք է այստեղ տեխնիկական շատ հստակ առաջադրանքը բարձրորակ կարողանանք ձևակերպել, որպեսզի մրցույթ հայտարենք, եւ մեզ համար դա պետք է դարձնենք պրակտիկա։ Դպրոցի պետական պատվերը, երբ որ կատարվեց, դա նշանակում է, որ երբ որ ընդունվեց շինարարությունը, հաջորդ օրից պետք է դուռը բացեն եւ մտնեն դաս անելու այդտեղ։ Խնդրեմ, պարոն ջանջու։ Շնորհակալ եմ։ Ճիշտ ասած, երկու բան էի պլանավորում ասել, մեկը կապված է նրա հետ, որ ըստ էության մենք Պաստային ֆոնդից լրացուցիչ հատկացում ենք կատարում, ինչով արձանագրում ենք, որ մինչև հիմա կապիտալ բնույթի ծախսերի համար նախատեսված ամբողջ գումարները 100%-ով իրացվելու են մինչև տարեվերջ, այսինքն ասում ենք, որ չունենք այդտեղ 26 միլիոն նույնիսկ դրամի ռեզերվ, որ վերաբաշխում կատարենք եւ այս նպատակով օգտագործենք։ Եվ հաջորդը չափազանց կարևորելով եւ ամբողջությամբ համաձայնվելով այն մոտեցման հետ, որ մենք ունենանք այդ տիպային նախագծերը, կարծում եմ, որ այդուհանդերձ պետքա նրա պատվիրատուն լինի ոչ թե քաղաքաշինությունը եւ իրան պետքա դիտարկել ոչ թե որպես քաղաքաշինական ծրագիր, այլ ոլորտային ծրագիր, եւ տվյալ դեպքում պետքա ամբողջությամբ սկզբից մինչև վերջ ծրագիրը ձևակերպվի իր վերջնական նպատակին ծառայելու տեսակետից, որի դեպքում, պարոն վարչապետ, հենց ձեր ասած ոչ միայն գույքի, այլ ծրագրերի ամեն ինչի կազմակերպման խնդիրը լուծված կլինի։ Քաղաքաշինական բաղադրիչը այդ ամբողջական ծրագրի ընդամենը մի մասն է, որը հավանաբար չի ավելի ճիշտ, ճշգրտորեն ստեղ դրված այն գնահատականները, թե ինչքան գումար անհրաժեշտ, որպեսզի այդ նախագիծը մշակվի եւ տրվի վերջնական արդյունքում այն ինչը, որ հետագայում կարող է կիրառվել, բայց ինքը բավարար չի, որտեղ ինքը պետքա լինի այդ կրթական ծրագրի մաս, ճիշտ այնպես, ինչպես ինչով պետք է այնտեղ այդ երեխաները զբաղվեն, ում համար որ ինքը նախատեսված է։ Կարծում եմ, որ պետքա ծրագրերի վերաբերյալ մեր վերաբերմունքը փորձենք նաև այդ տեսակետից գնահատել եւ ըստ դրա արդեն ոլորտային մոտեցում ունենալ, որպես առանձին միջոցառում նայելով իհարկե քաղաքաշինական բաղադրիչը, բայց բովանդակությունը երկրորդային պլան չմղելով։ Այստեղ ավելի կարևոր է բովանդակությունը եւ պետք է դրանից գայինք քաղաքաշինության արչև խնդիր ձևակերպել, որտեւ ըստ էության հիմա այդ հարցը, ինչը որ մենք ուզում ենք ուղղել քաղաքաշինությանը, չի վերաբերում իրան, ինչ որ տրվել է որպես դրվածքային բնութագրիչներ, դրան համապատասխան ներկայացրել է, թե ինչպես կլավագույն տեխնոլոգիաներով այսօրվա հայտնի հնարավոր է նախագծել այդ, բայց բովանդակությունը վերաբերում է, կարծում եմ, ոլորտային մարմնին։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Պարոն վարչապետ, մի փոքր պարզաբանում, որպեսզի նաև պարոն Ջանջուղազյանի մտահոգությունը փակված լինի։ Ուրեմն խնդիրը վերաբերում է նրան, որ Ռանշպարի մանկապարտեզի կառուցումից հետո ձեր կողմից հանձնարարություն եղավ, որ այս մանկապարտեզի կառուցումը մեր օրենսդրությանը կամ քաղաքաշինության պահանջներին համապատասխանեցնել, որովհետև խնդիր կար նման տիպի մանկապարտեզ Հայաստանում կառուցելու, դրա գրանցման հարցերը տարբեր էին, բայց նաև ամենակարևոր հանձնարարությունը հետևյալն էր, որ մեկ փորձ ունենանք, երբ մրցույթի արդյունքում մենք կիմանանք ինչ է արժենում նմանատիպ մանկապարտեզը։ Այսինքն, ըստ էության, սա պիլոտային ծրագիր է, որի արդյունքում մենք պիտի հասկանանք, թե նմանատիպ մանկապարտեզը ինչ արժեք է ունենում, եթե այդ արժեքը կբավարարի կառավարությանը եւ մենք դրանից հետո ակցենտը կդնենք բոլոր համայնքներում նմանատիպ մանկապարտեզ կառուցելու վրա, տվյալ պարագայում կունենանք 50, 75, 100, 120, 150 հոգանոց մանկապարտեզների նախագծեր, որ այլևս ամեն անգամ նախագիծ չանենք, այսինքն ունենանք փաթեթը, որ X վայրում մանկապարտեզ կառուցելու պարագայում իմանանք դա 50 երեխայի համար է, 50 երեխայի համար փաթեթը ներկայացնենք, շատ արագ հատկացում անենք, մի ամսից ունենանք։ Շատ լավ, բայց պարոն Ջանջուղազյան ուրիշ բաներ ասում, այստեղ, բայց ես ինչքան տեղյակ եմ, եւ կրթության մշակույթի սպորտի նախարարությունը, տարածքային կառավարման նախարարությունը ներգրաված են եղել ամբողջ պրոցեսի մեջ, ճիշտ է։ Այստեղ ուղղակի տենց բան կա, ստերեոտիպային խնդիր կա, որ եթե խոսքը նախագծի մասին է, շինարարական պետք է քաղաքաշինության կոմիտեն անի, այստեղ չգիտեմ, այսինքն դա այդտեղ գալիս ենք, արդեն հանգում ենք իրանց մասնագիտական խնդրին, ինչքանով է։ Պարոն Ղուլարյան, դուք ինչ մեկնաբանություն ունեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես համաձայն եմ լիովին պարոն Պապիկյանի ասացին, այո, ձեր հանձնարարականն է եղել,
Եվ բացի այդ բոլոր մտահոգությունները, որ նաև պարոն Ջանջուղազյանը ասում է, այստեղ խնդիրը կայանում է նրանով, որ նոր տեխնոլոգիա է ներդրվում ձեր հանձնարարությամբ, եւ դա մենք տեսնում ենք նաև այսօրվա մեր իրականության մեջ, որ ինչքան կարևոր հարց է դա իրեն մեջ պարունակում։ Երեք մենք եղել ենք ինֆեկցիոն հիվանդանոցում, որտեղ պարոն Թորոսյանի նախաձեռնությամբ սկսվել է արագ կառուցվող այդ մոդուլային տիպի ուրեմն բոքսերը, եւ մենք այնտեղ նայել ենք որոշակի խնդիրների հետ կապված խորհրդատվության առումով, եւ մենք իրականում շատ կարևոր հարց է, որը պետք է լուծում տրվի։ Այսինքն մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ պետք է շարունակվի այս գործընթացը, մենք պետք է ունենանք կատալոգներ, այդ կատալոգներում պետք է լինեն բազմաթիվ նման օբյեկտներ, տարբեր նշանակության, հասարակական, բնակելի եւ արտադրական, եւ անմիջապես անհրաժեշտության դեպքում դրանք կարելի լինի կիրառել։ Եվ ճիշտ նշվեց, որպեսզի մենք կարողանանք նաև գնահատել ռանչպարի մանկապարտեզի եւ տրադիցիոն կառուցվող մանկապարտեզի արդյունավետությունը, արժի գնալ դրան, արդյոք այդ ժամկետը, որ երկու ամսվա ընթացքում ենք կառուցում երկու տարու կամ մեկ տարվա փոխարեն, իմաստունի այդքան գումար ավել ծախսել կամ միգուցե տնտեսում ենք ունենում։ Դրա համար մենք գնում ենք, մասնագիտական խնդիրներ են, որոնք պետք է իրականացվեն, մենք միանշանակ համոզված ենք, որ մեր գերատեսչությունում, որից հետո մենք կարող ենք արդեն ներկայացնել այդ արդյունքը, եւ իհարկե ինչպես որ ծրագրված է բյուջետավարման նոր կարգով, կրթությունը կամ էկոնոմիկան կամ համապատասխան գերատեսչությունները իրենց ծրագրերում կներառեն դրանք։ Պարոն Ջանջուղազյանի ընկալումը հետեւյալն է, որ կրթության բլոկը, այսպես ասած, պետք է իր կրթական խնդիրը, կարիքը ձևակերպի, եւ քաղաքաշինության մարմինը պետք է դրան տա քաղաքաշինական լուծում կամ առաջարկի քաղաքաշինական լուծում։ Այդ լուծումը հետ տա ոլորտին, ոլորտը նաե արդյոք լուծվում է այդ խնդիրը, այդ տեխնիկական առաջադրանքի, եւ այս հաղորդակցության միջոցով պետք է լուծվի։ Ուրիշ ձևը ո՞րն է, ուղղակի տեխնիկապես ո՞նց է դա հնարավոր այլ կերպ կազմակերպել։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, ես բնականաբար չեմ վիճարկում այն, ինչ որ պարոն Ղուլարյանն ասեց, այն, ինչ որ պարոն Պապիկյանն ասեց, նոր տեխնոլոգիա, քաղաքաշինական նորմերից տարբերվող, միգուցե նաև անհրաժեշտություն առաջացնող քաղաքաշինական նորմերը, ամեն ինչի հետ ամբողջությամբ համաձայն եմ, բայց բովանդակության պատվիրատուն չի կարող լինել քաղաքաշինությունը։ Բովանդակությունը մենք չենք քննարկել, մենք քննարկում ենք քաղաքաշինական որպես միջոցառում, այսինքն ենթադրվում է, որ հաջորդականությունը էս, որտեվ էս իր հունով պետք է գնա, մենք նոր պրոցեսի մեջ ենք, պարոն վարչապետ, այսինքն այնպես չի, որ ես ասում եմ, սա կարող էր նաև ուրիշ կերպ լինել, ես ասում եմ, հետո հաջորդելու ասրան նաև ոլորտային այլ տիպային նախագծեր ունենալու անհրաժեշտություն, որպեսզի մենք ոչ թե ամեն նոր ծրագրի դեպքում որպես քաղաքաշինական գլուխգործոցի վերաբերվենք ու սկսենք գնալ նոր նախագծեր պատվիրել եւ նոր հեղինակների մտահղացումներ իրացնենք, այլ ընդհակառակը ունենանք տիպային, որի որպես մոտեցում ամբողջությամբ համաձայն եմ, եւ ավելին ասեմ, դա կհանգեսնի, մենք պարոն Ղուլարյանի հետ ենք այդ հարցը բազմից քննարկել, կհանգեսնի նաեւ այդ նախահաշիվների կազման գործընթացի իրական կյանքից մի քիչ հետ ընկած լինելու այդ իրավիճակը փոխելուն, որտեվ մենք ունենանք ամեն ըստ էության կարիքին համապատասխանող նախագծեր, որը կիրացնենք տարբեր տեղերում եւ խնդիրները կլուծենք։ Ընդհանրապես ասածս վերաբերում էր նրան, եւ դրա համար նույնիսկ այն ժամանակ, երբ որ քննարկվում էր օրակարգը, ես առաջարկում եմ, որ մենք այդ բովանդակությունը երկրորդային պլան չմղենք, այսինքն սկսենք որպես իրան բովանդակություն քննարկել, որտեվ քաղաքաշինությունը մի բաղադրիչն է։ Հիմա դրան հաջորդելու է, ասենք, ինչպիսին է լինելու, տեսական եմ ասում, կարող ասել սխալ հարց դնեմ, բանը սննդի կազմակերպում է այդ նույն մանկապարտեզում, ինչպիսին է լինելու այնտեղ բանի այդ զբաղվածության կամ ժամանցի կամ խաղի կազմակերպումը, այս հարցերից պետք է հետո գա, որտեղ վերջին հաշվով այդ բնութագրիչների նկարագրությունը, որը ձևավորում է կարիք եւ որը վերածվում է առաջադրանքի քաղաքաշինության համար, գալիս է դրանից։ Ուղղակի ինֆորմացիա, այդ աշխատանքը արվել է,
սխալ գիտեմ ես, որովհետև հանձնարարականը այդպես է եղել եւ համատեղ այդ խնդրեմ պարոն Սարգսյան։ Պարոն վարչապետ, կրթության նախարարությունը արդեն կազմել է եւ ողջ բովանդակությունը այս գործող մանկապարտեզներով ինչպես են դասավանդելու եւ գույքի ցանկը եւ առարկաները սկսած խաղալիքներից ինչպեսի խաղալիքներ պետք է լինեն, որ ինտելեկտուալ զարգացման տանեն երեխաներին, ամբողջությամբ արդեն փաթեթը պատրաստ է։ Հիմա քաղաքաշինական կոմիտեն միայն ճարտարապետական մասով արել, կրթության նախարարությունն է բովանդակային ու գույքի մասով ամբողջական փաթեթը արդեն։ Այո, եւ մեր հիմա մենք այս նախագծով մենք այդ քաղաքաշինական տարածքային զարգացման եւ կրթական կոմպոնենտը այս որոշմամբ առաջադրում ենք խնդիր, որ այդ ամեն ինչը մեկտեղվի կոնկրետ նախագծի մեջ, ճիշտ է։ Համեցեք։ Պարոն վարչապետ, կարող են նաեւ պարոն Ջանջուղազյանը, որ ասեց, մենք այո նաեւ քննարկել ենք մի տարբերակ, որ կգա մի ժամանակ, որ մենք ոչ թե առանձին նման տեխնոլոգիայի մասին ախոսքը, առանձին նախագիծ կպատվիրենք, առանձին շինարարություն, այլ միանգամից մենք գնում կանենք մանկապարտեզի, գնում կանենք պոլիկլինիկայի, միանգամից գումարը պարզ կլինի, թե ինչի մասին է խոսքը, եւ կդնենք բյուջեում, եւ արդեն 2-3-4 ամիս հետո կգնենք արդեն տվյալ կապալառուից պատրաստի շենք։ Ամեն դեպս, եթե որևէ արտառոց բան չբացահայտվի, ես կարծում եմ, իմ մտածած այն է, որ մենք իսկապես մինչև 2023 թվականը այս նախագծով համատարած այս մանկապարտեզներից ամբողջ հանրապետությունում կառուցենք։ Եթե ասում եմ, ինչ-որ անհաղթահարելի խոչընդոտի հայտ չգա կապված իրացվելիության առումով, և հույս ունենք ամեն ինչ այդպես էլ կգնա։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, նաև ուզում եմ տեղեկացնել, որ կառավարության հանձնարարությունը եղել և մենք նոր նախաձեռնությունների մեջ 2021 թվականի համար նաև նախատեսել ենք, առաջարկել ենք այս մոդուլային օբյեկտների, տարբեր նշանակության շենքերի շինարարության նախագծման համար գումար նախատեսելու, որպեսզի մենք կարողանանք շարունակենք այս աշխատանքը։ Եվ մի այսպիսի հարց, պարոն Սարգսյան, պետք է մոնիտորինգ անել Ռանչպարի մանկապարտեզի հետ, ինչ է տեղի ունենում այնուամենայնիվ, գույքը ինչ արագությամբ է մաշվում, որտեղ այնուամենայնիվ գյուղ է, ցավոք սրտի ճանապարհները, մայթերը եւ այլը դեռ այն վիճակում չեն, պետք է հասկանանք նաև այդ առումով արդյունավետ է դա անել, թե արդյունավետ չի։ Այսինքն մենք սեպտեմբերին բացեցինք մանկապարտեզը, թե սեպտեմբեր, հոկտեմբերին անցելա, կարելի է ժամանակ առ ժամանակ գնալ, խոսալ նաև աշխատակազմի հետ, ծնողների հետ, հասկանալ հարմարա գոհ են, ինչ պրոբլեմներ կան, ինչ է առաջացել, որպեսզի ծրագիրը ռազմավարական դառնա։ Ինչ վերաբերում է ձեր բարձրացրած առաջի հարցին, պարոն Ջանջուղազյան, դե մի անգամ այդ հանձնարարականը տրվել է, դա շատ հոգնեցուցիչ է իրոք, երբ որ ամեն անգամ տենց բոլորիս հույսը են, թե մենք մոռացել ենք, ինչ այսինքն մի անգամ տրվել է, հիմա եթե չի արվել, դա ուրեմն պետք է ունենա շատ կոնկրետ և շատ ուժեղ հիմնավորում։ Խնդրեմ, պարոն Ղուլարյան։ Այդ հարցը, պարոն վարչապետ, կոմիտեի ժամանակ ես եմ տվել պարոն Ղուլարյանին, ըստ էության բացատրությունը հետևյալն է, որ բոլոր գումար, ամբողջ գումարը կոմիտեին տրամադրված արդեն իսկ տեղաբաշված է ըստ մրցույթների, և որևէ հնարավորություն չկա այդ գումարներից ընդհանրապես որևէ գումար տեղաբաշխել այլ ուղղությամբ։ Չէ, բայց միշտ էլ բոլոր գումարները ըստ մրցույթների տեղաբաշխված առնում, հետո տարվա վերջում իմանում ենք, որ ինչ-որ գումար ծախսված չի, չէ՞, էս այդ դեպքն է, թե այդ դեպք չի։ Քաղաքաշինության կոմիտեի դեպքում, պարոն վարչապետ, կարևոր բյուջեն ավելի սահմանափակ համեմատել գերատեսչությունների, նման դեպք հնարավոր է իհարկե, բայց պարոն Ջանջուղազյանը ճիշտ է ասում, այդ վերջում կտեսնենք։ Եվ կարելի է, խնդրեմ, պարոն Ջանջուղազյան, և հետո քանի որ կրթության ծրագիր է, ենթադրվում է, որ պետք է ոչ թե քաղաքաշինության բյուջեում փնտրել, այլ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության բյուջեում է պետք փնտրել 26 միլիոն դրամ։ Բայց հարգելի գործընկերներ, իսկականից այդ ամենավատ բանն է, որ գործնականում ես թեմային ամեն շաբաթ վերադառնում ենք մենք, ամեն շաբաթ, ախր ինչքան կարելի է նույն բանի մասին անընդհատ ասել, սա լավ չի։ Մի անգամ ասվում է պետք է կամ
արվի կամ լինի հիմնավորումը, որ սա գիտեք այն դեպքն է, որը այո հանձնարարության տրամաբանության մեջ է, որ ուրիշ այլ տարբերակ չկա։ Հիմա պարոն Ղուլարյան, եթե 2020 թվականի արդյունքներով պարզվեց, որ 26 միլիոն պակասած ծախսել իր գումարներից քաղաքաշինության կոմիտեն, այս խոսակցությունը դառնալու է մեծ պատմություն։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, մենք պիտի ձգտենք, որ իհարկե 100% կատարենք մեր ծրագրերը, բայց եթե թերակատարում ա լինում կամ տնտեսում ա լինում, մեկը այդ տվյալ գումարը էլի գալիս է պահոստային ֆոնդ ա լրացնում։ Գիտենք, մենք դա խոսքը դրա մասին չի։ Խոսքը հետևյալի մասին ա, որ եթե մենք տարվա վերջում ենթադրենք 10 միլիարդ դրամ չենք ծախսելու, իսկ այսօր կան ուրիշ ծրագրեր, որոնք սպասում են ֆինանսավորման մեր պայմանավորվածության համաձայն, ինչի ենք մենք այսօր ենք անխարգ, բոլորս գիտենք, որ թերակատարելու ենք, բայց հնարավորինս գալիս ենք շատ փող ենք տալիս։ Կարող է 26 միլիոնը հիմա ուրիշ տեղ ծախսելու ավելի արդյունավետ տեղ կա։ Գնացեք, այսօր ինչ ծանր նիստ ստացվեց, այս էլ չենք քվեարկում, գնացեք, հանձնարարականը որ տրվում է, պետք է կատարվի, կամ էլ պետք է հիմնավորումը լինի, որ դա հնարավոր չի կատարել։ Այս բանավոր խոսակցությունները դե ասեցինք, լսեցինք, դադարը չի լինի սենց։ Ես քանի անգամ զգուշացնեմ, որ իմ հանձնարարականներին, ես երկրորդ անգամ, ես անընդհատ հրապարակային եմ ստիպված իմ հանձնարարականներին վերադառնալ։ Չկրկնվի սենց դեպ, որտեղ սենց դեպ կրկնվեց, ես արդեն ստիպված եմ ելնելու միջոց ձեռնարկել։ Հարց համար 29, Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի օգոստոսի 13-ի համար 925 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Գրիշա Թամրազյան։ Խնդրեմ, պարոն Թամրազյան։ Շնորհակալություն։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի օգոստոսի 13-ի 925 այն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը։ Ներկայացված նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի օգոստոսի 13-ի 925 այն որոշումը լրացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, Հայաստանի Հանրապետությունում բնակվող օլիմպիական խաղերի եւ շախմատի համաշխարհային օլիմպիադայի չեմպիոններին ու մրցանակակիրներին տրվող պատվովճարների չափերով, որոնք նախկինում որպես լրավճարներ նախատեսված էին Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի դեկտեմբերի 17-ի 1486 այն որոշմամբ, օլիմպիական խաղերի չեմպիոնների համար 100 000 դրամի չափով, որն այժմ առաջարկվում է դարձնել 200 000 դրամ, առաջարկվում է օլիմպիական խաղերի երկրորդ և երրորդ մրցանակակիր դարձած մարզիկների համար նախատեսել պատվովճարների վճարում, համապատասխանաբար 140 և 100 000 դրամի չափով, ինչը նախկինում նախատեսված չի եղել, ինչպես նաև պատվովճարի տրամադրում օլիմպիական խաղերի ծրագրով նախատեսված մարզաձևերից աշխարհի չեմպիոն դարձած մարզիկին նախկին 55 000 դրամի փոխարեն 100 000 դրամի չափով։ Ընդ որում նշված պատվովճարների վճարումը նախատեսվում է մարզիկներին տրամադրել ծմահ։ Որոշման նախագծով նախատեսվում է նաև ամսական պատվովճարների տրամադրում շախմատի համաշխարհային օլիմպիադայի չեմպիոններին, շախմատի համաշխարհային օլիմպիադայում երկրորդ և երրորդ մրցանակակիր դարձած մարզիկներին, ոչ օլիմպիական մարզաձևերից նավամոդելային սպորտի, շախմատի և սամբոյի աշխարհի առաջնություններում չեմպիոն դարձած մարզիկներին, ինչպես նաև Եվրոպական խաղերի համաշխարհային ուսանողական մարզական խաղերի չեմպիոն դարձած մարզիկներին չեմպիոն դառնալուց հաջորդող տարվա հունվարի 1-ից 1 տարի ժամկետով։ Եվրոպական խաղերի եւ համաշխարհային ուսանողական մարզական խաղերի շախմատի առաջնություններում երկրորդ եւ երրորդ մրցանակակիր դարձած մարզիկներին նույնպես 1 տարի ժամկետով։ Շնորհակալություն, առաջարկում եմ ընդունել։ Հույս ունենք գոնես նախագիծը կոմիտեին բավարար չափով քննարկվի։ Հա, էսա Կերևան, խնդրեմ։ Պարոն Ջանջուասյան, չսկսեք, ավես չկա։ Թողեք գնանք կորոնավիրուսը։ Ես կարելի է։ Համեցեք։ Մենք բյուջեից ավելյալ գումար չենք ուզում, մեր միջոցների հաշվին ենք այս ամեն ինչը կատարում։ Ինչ ունեք ասելու։ Ձերջ։ Ուղղակի նաև տեղեկացնենք, որ ամենայն հավանականությամբ ձեր բյուջեի միջոցներից նաև նախորդ նախագիծը պետք է հասկանանք, որ տողերից ենք էլի տեղաբաշխելու։ Շատ լավ, արագ դրվում ա քվեարկության։
ովքեր են դեմ որոշման ընդունմանը, որոշումն ընդունված է, հետո կարդանք, իմանանք, ինչ էր գրած որոշման մեջ։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառվեց, շնորհակալ եմ։ Հիմա մի հեռարձակումը դադարեցրեք, մի հարց ունենք քննարկել։